Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանի եւ Սփյուռքի մի խումբ երիտասարդ հայրենասերներ միավորվեցին մեկ ընդհանուր համահայկական նպատակի շուրջ. Անել ամեն հնարավոր բան՝ լուծելու Հայաստանի եւ Արցախի առջև զարգացած խնդիրները, աջակցելու Հայաստանի գյուղական համայնքներում տնտեսական ծրագրերի իրականացմանը, կթանելու ապագա սերունդի մեջ հայրենասիրական ոգու բարձրացմանն ու ամրապնդմանը, կարևորելով կրթված, զարգացած եւ հայրենասեր հասարակություն ունենալու գաղափարը, ինչպես նաեւ կանգնել զինվորի կողքին եւ քայլեր ձեռնարկել ազգ բանակ հայեցագարքի եւ դրա շուրջ մեր բոլորի ջանքերը համախմբելու ուղղությամբ։ Այս ամենն իր գործ դնելու նպատակով է, երբ մենք հայերի միավորման ուղղությամբ մեր առաջին քայլերն արեցինք Telegram-ային հարթակում եւ ստեղծեցինք ARPA Telegram-ային խումբը, որի առաքելությունն է աշխարի տարբեր ծայրերում ապրող հայերից ստեղծել մի մեծ միասնական ուժ, նպատակային օգտագործել Սփյուռքի ներուժը, Հայաստանից դուրս բնակվող հայերին ուղղակիորեն ներգրավել հայրենիքում կատարվող իրադարձությունների քննարկմանն ու միասին փնտրել լուծումներ երկրի տարբեր ոլորտների զարգացման ուղղությամբ։ Այս նպատակով է, որ խմբի բացվելուց ի վեր հաճախակի կազմակերպում ենք Հայաստանում և Սփյուռքում մեծ ճանաչում ունեցող հայ հասարակական գործիչների, հայրենիքի համար մղված պատերազմներում մասնակիցների, հայ առաքելական եկեղեցու հոգևոր առաջնորդների և կրթության, գիտության ու արվեստի նվիրյալների հետ հարցազրույցներ, և դրա միջոցով փորձում ենք հայության շրջանում հնարավորինս շատ տարածել ազգաճանաչողությունն ու ազգասիրությունը, քաջալերել հայրենասիրական գաղափարների տարածումը, ինչպես նաև քրիստոնեական արժեհամակարգի և հատկապես հայոց լեզվի պահպանումը։ Ուրեմն, Վահե Ավետարյան, ծնված Երևանում, երրորդ սերնդի երևանցի, այսօր համարյա չպատահող բան, 90 թվականից պատերազմի առաջի օրվանից զինվորական անկախության բանակի մինչև Շուշիի գրավումը որպես անկախության բանակի հրամանատար, հանրապետական կուսակցության առաջի խորհրդի անդամ, 92 թվականից ապրում եմ Շվեդիայում, Եռակի թեկնածու եմ Շվեդիայի խորհրդարանի, 10-ից ավել գրքի հեղինակ եմ, 11-ից ավել կազմակերպությունների հիմնադիր, 2005 թվականից նախագահի թեկնածու ու աքսորված դրա պատճառով Հայաստանից, քրեական հոդված վրեզ դրած, զենք զինամթերք պայթուցիկներ, հեղաշրջման նախապատրաստում, մինչև 13 թվական 10 տարի չկարողացա մտնել Երևան, 2006 թվին էլ մի տարի անց դաշնակցականները ինձ կեղծ վկայություններով, ցուցմունքներով ուզում էին բանտարկել Միացյալ Նահանգներում, պարտվեցին դատը Լոս Անջելեսում, 2 տարի հետո վերադարձա Շվեդիա և դրանից հետո արդեն Facebook-ը կար, դրան ավելի ծանոթ եք իմ տեքստերով, հետագայում YouTube-յան ելույթներով։ Այդքանը հարկավ, եթե հետո պետք լինի գուցե ինչ-որ բաներ ավելացնել, որտեվ շատ բազմազբաղ եմ եղել միշտ։ Շնորհակալություն, պարոն Ավետարյան, ինչ է կատարվում այսօր ձեր կարծիքով մեր երկրում, պարոն Ավետարյան, և ինչ դուր եք դուք տեսնում, ոնց որ ես ամեն ինչի մեջից դուրս գալու, ինչ պետք է անի հայությունը, դրսի հայությունը։ Ոչ մի նոր բան չեմ տեսնում, 92 թվականին Սովետը ԿԳԲ-ի ԳՌՈ-ի միջոցով ծածուկ հետ մտավ Հայաստանը, հետ գրավեց, 90 թվականից փաստորեն վռնդեցինք ռուսներին, անգամ զորքերին, 92 թվին, 93 թվին արդեն պայմանագիր կնքեցին ռուսների հետ, հետ եկան, արդեն զորքը հետագայում հետ եկավ, իսկ ծածուկ մտավ ԳՌՈ-ն ու ԿԳԲ-ն։ Այսօր Հայաստանում անկախ քաղաքական կազմակերպություն չկա, անկախ գործիչ չկա, բոլոր անկախ հայերին կոտորել են կամ աքսորել են։ Սփյուռքը 90%-ն է հայության և թույլ չպիտի տա Հայաստանի 10%-անոց Թալիբաններին համարել իրենց ազգ, մենաշնորել ազգը, մենաշնորել պետականությունը։ Մենք 90%-ով պետք է մեզ պարզապես հռչակենք
միակողմանիորեն հրճակենք հայքի քաղաքացի եւ հայտարարություն անենք, տեքստը պատրաստ է, արդեն տարածվում է տարբեր քաղաքներում, Միացյալ Նահանգների, Եվրոպայի, Ռուսաստան, շուտով մի քանի տեղերից կլինեն հայտարարություններ, որ մենք աշխարհի հայությամբ չենք լիազորում ոչ Հայաստանի իշխանությունները, ոչ որևէ ուրիշ միջազգային կազմակերպություն կամ պետություն, որը մեր անունից կխոսի հայերին վերաբերող բոլոր հարցերին 10 միլիոն հայությունը իր ներկայացուցիչների միջով մասնակից պետք է լինի։ Սա է լուծումը, մենք պիտի վերցնենք Reclaim Armenia, մենք պիտի վերցնենք Սփյուռքի հայության, պիտի վերցնենք Հայաստանը, եւ ես 30 տարի 4 իշխանությունների բոլոր ճյուղերով, գործադիր, օրենսդիր, արդարադատություն եւ 4-րդ իշխանություն, որի մեջ մտնում է ոչ միայն մեդիան, այլ նաեւ հասարակական կազմակերպությունները, պիտի պարզապես ջնջենք երկրից, որտեղ նրանք բոլորը Պուտինինն են։ Եվ նաև հոգևորականությունը, որը նույնպես KGB-ի մի ուրիշ բաժանմունք է, դրա մասին ես կուզենայի, որ հրավիրեք հայ հավատքի հոգևոր առաջնորդին, Արմեն Առաջինին, ու խոսեք իր հետ, եւ նա կբացատրի իր տեսակետները, թե ինչու մեզ չի կարելի եբրայական քաբալի տակ մնալ ու անվանել մեր այսպես կոչված մեր կրոնը ազգային։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Ավետյան։ Կներեք, մեր ֆորմատը, գիտեք, արդեն բացատրել էի, ժողովուրդ ջան, եթե հարցեր ունեք, դուք կարող եք սեղմել ձեր էկրանի վրա եւ ձեռք բարձրացնել, եւ խնդրում եմ, մենակ նորից եմ կրկնում, եւ ես մի անգամ կորեկտության սահմաններում, ես որևէ մեկին բան չեմ ասում, ուղղակի փորձենք, ամենադժվարը դա է, հասկանում եք, հանդելը շատ հեշտ է, սարքելը դժվար է։ Շնորհակալություն բոլորիդ։ Առաջի հարցը։ Գեղամը հարցունի, ինք առաջին է ձեր բարձրացրե իրա միկրոֆոնը բացեք։ Լսում ենք ես, Գեղամ ջան։ Գեղամ, ձեր միկրոֆոնը բաց ասեք, մեկ միկրոֆոնի վրա, որ կարողանաք խոսել։ Լավ, երևի Գեղամի մոտ հայտ տեխնիկական խնդիր կա, մյուս մասնակիցները Էս խուճուճ-մուճուճ տարերովը։ Նայիր ջան, լսվում ա ձայնդ։ Ուզում էի իմանայի, կարա պարոն Ավետյանը Արմեն Մելիքյանի գրառումից խոսա, որը ասում էր Ռուսաստանի հայերը գնան Հայաստան, ուզում եմ բոլորը իմանան դրա մասին։ Ոչ միայն Արմեն Մելիքյանը, նաև ես պատերազմից տարի առաջ զգուշությամբ փորձեցինք հասկացնել, որ պատերազմը մոտենում է, ուկրաինական պատերազմի մասին է խոսքը, ու հորդորում էինք հայերին իրենց ունեցվածքով հնարավորինս շուտ տեղափոխվել կամ Հայաստան, կամ դուրս գալ Ռուսաստանից, ինչը այսօր արդեն այդպես ակտուալ չի, իհարկե հայրենադարձության մասին արժի միշտ մտածել, բայց տեսնում էինք ուկրաինական վտանգը ու ենթադրում էինք, որ հայությունը կմնա պատանդ Ռուսաստանում, դա էր պատճառը։ Բայց կներեք մի բան հարցնեմ, էլի, այս պահի դրությամբ ոչ թե Ռուսաստանի հայերն ա պատանդի կարգավիճակում, այլ ավելի շատ Ուկրաինայում ապրող հայերը։ Շնորհակալություն, Այդյան։ Այդպես է, Ուկրաինայի հայերն էլ են պատանդ, բայց պատերազմին են պատանդ, ոչ թե կայսրությանը, իսկ Ռուսաստանի հայությունը պատանդ է պատերազմող կայսրությանը, դա է տարբերությունը, պատերազմը կվերջանա, իսկ եթե կայսրությունը իմ կարծիքով կշարունակվի, ու հայերը կմնան ավելի ծանր վիճակի մեջ, քան էին, ռուսները նույնպես, բայց ռուսները ինձ չեն ուզում, ինձ ուզում են հայերը։ Այսինքն ինչ արումով են իրանք պատանդ գտնվում, ես այդ միտքը չեմ հասկանում։
Ներողություն չհասկացա հարցը, նորից կարող եք կրկնել։ Դուք ասում եք, որ հայերը գտնվում են ռուսական կայսրության, այսպես կոպիտ ասեմ, գերության ներքո, հա, պատանդ են։ Ինչ առումով են իրանք Ռուսաստանում պատանդ, այ այդ չեմ հասկանում։ Ինչի համար են իրանք ստիպված մնում այստեղ, ինչի համար են դարձել պատանդ։ Ես թվում է իրանք ոչ մի խնդիր չունեն հայրենադարձության հետ կապված, իրանց ոչ մեկ չի պահում, կարևորը ցանկությունն է հետ վերադառնալու։ Պարոն Ավետյան, մեզ հետ եք։ Ալո, լսում եք մի պա, հա, լսում եք հարցը։ Հա, հարցը լսեցի, ասում եմ պատանդ եմ համարում, որովհետև Ռուսաստանը համարում եմ չարիքի կայսրություն, եթե տիկինը չի համարում Ռուսաստանը չարիքի կայսրություն, իմաց չունի, շարունակեմ, Ռուսաստանում պատանդ են բոլոր ազգերի ժողովուրդները, բայց ինձ հետաքրքրում են հայերը, մնացածը իրենց ճակատագրերով թող զբաղվեն, դա նկա։ Այստեղ կարող է տիկնոջ հետ ունենանք տեսակետային տարաձայնություն, բայց կարծում եմ միտքս պարզ հասցրի տեղ։ Շնորհակալություն Անի ջան, հաջորդ հարցը ամպետ, խնդրեմ ձեր միկրոֆոնը բաց է։ Բարի երեկո ձեզ, Համլետ Աթոյան, Փարիզից, ապակայի դիսկուղ հասարակական կազմակերպության նախագահ, ինչպես նաև հայկական շարժում կազմակերպության հիմնադիրներից, որի անդամ եմ։ Թեմայից չշեղվելով, պարոն Ավետյանին մոտ ավելի մանրանանք այսօրվա կատարվող Հայաստանի իրավիճակին, դուք որը շեշտեցիք, բոլորը Հայաստանում այսօր ուժերը ԿԳԲ-ի ու ԳՌՈ-ի կողմից են, ասենք 92-3 թվականից, որի հետ շատ դժվար է չհամաձայնվել ձեր հետ, այսօրվա կատարվածը, այսօրվա կատարվողը ինչ որ կատարվում է, մի քիչ խորացված, ասենք, եթե իշխանությունը էլի ռուսական, ոնց ասեմ, Ռուսաստանի կողմից ներդրված է, հիմա այս ինչ որ կատարվում է Հայաստանում, ասենք էլի այս ինչ որ հենց հիմա ընդդիմություն կոչեցյալ անում է, դե բոլորիս համար է պարզ, որ դա կոնկրետ ԿԳԲ-ի հրահանգն է, որը 5-րդ շարասյունը իրականացնում է, այսինքն այդ որտեղ չի համընկնում իրանց, ասենք, երկու ռուսական ուժերի ու ԿԳԲ-ի երկու ուժերի, ինչը չի կպնում իրար, որ հիմա այսօր Հայաստանում այս իրավիճակն է ստեղծել։ Մի հատ այդ կուզենայի ձեր կարծիքը իմանալ, եթե հնարավոր է մի քիչ մանրամասնորեն ասեք։ Մերսի։ Լավ հարց է։ Ամեն ինչ կպնում է այս տարաձայնություն իշխանության ու ընդդիմության մեջ իրականում չկա, ամեն մեկը իր դերը խաղում է կայսրության գրած սցենարով։ Այս կինոն ցուցադրվում է միջազգային հանրությանը եւ համաշխարհային հայությանը։ Համաշխարհային հայությունը դեռ հնարավորություն ունի հռչակելու իր սուվերենությունը ազգերի լիգայով ճանաչված Հայքի տարածքի ու Վիլսոնի իրավարար վճռով գծված սահմաններով Հայաստանի վրա, ինչը չի նշանակում պատերազմել Թուրքիայի ու Ադրբեջանի դեմ, կարելի է անգամ բարեկամության ձեռք մեկնել Ադրբեջանի ու Թուրքիայի, ասել, բայց իրավական դաշտում մենք ստացել ենք այս հայքը, որը Քեմալ Լենին պայմանագրով մասնատվել է, ու մենք հիմա ստացել ենք այս, բայց դրանից չի փոխվում միջազգային հանրության ճանաչումը հայքի, եւ մենք ունենք մանդատ այդ տարածքի վրա, չնայած այդ տարածքը գրավված է, եւ մեր սովետական միությունը մեր ղեկավարներին սարսափեցրել է, ինչպես նաեւ դաշնակցությանը,
ու հայկական կազմակերպություններին, որոնք առնվազն 60-ական թվականներից փոխարինվել են ԿԳԲ-ի ագենտներով, այսինքն մենք Սփյուռքում էլ չունենք կազմակերպություններ, ավանդականները հատկապես, որոնք ԿԳԲ-ի վերահսկողության տակ չեն։ Հիմա 3-4 հոգով, 10 հոգով հավաքվեք, երեքը ներդրված կլինեն ԿԳԲ-ից, վստահեցնում եմ ձեզ, որտեղ արդեն գործողել են նաև դուրս։ Ու այստեղ մեզ հիմա ցուցադրում են, բերում են անհուսության կամ մի մասին էլ հույս են տալիս, որ հեսա ինչ-որ բան կփոխվի, իշխանություն կփոխվի, ես կլինի, այն կլինի, բայց Ռուսաստանը հետահավաքում սովետական միություն է, և Միացյալ Նահանգները ըստիս օգնում են դրան, որպեսզի Չինաստանի դեմ ունենան իրենց ձեռքի տակ կառավարվող սովետական միություն, դա մի քանի պլաստ խորության վերլուծություն է, բայց կարճ ձևակերպեմ, ինչպես ասեցի, բայց ամեն դեպքում հիմա Ռուսաստանը հետ է հավաքում սովետական միությունը, ու այս օպոզիցիա, ընդդիմություն և իշխանություն ու մնացած արտա խորհրդարանական կազմակերպություններ ու մնացած բոլորը սարքում են պատրանք ներկայացում, որ այնտեղ քաղաքականություն կա, որ մենք վերընգնենք մեր տներում ամենտեղ, ասենք դե մի բան լավ կանեն, մենք էլ կաղմկենք, գրենք, փող կուղարկենք, կանեն, իրականում բոլորից քնածնում են ամեն մեկի սիրտերում, որպեսզի այդ պրոցեսը հասցնեն ավարտի, սովետական միությունը հրճակեն, կանգնացնեն աշխարհը փաստի առաջ, ամերիկացիք, եվրոպացիք ու մնաց հասնել, ասել, ինչ անենք, մեր սովետական միության հետ էլ ստիպված բոլորը հաշտվեցին, գնացին հարաբերությունների, դրա այդ է հաշիվը Պուտինի, դրան են գնում, և մեր ընդդիմությունն ու իշխանությունը խաղում են այդ ներկայացումը, որպեսզի խաբեն համաշխարհային հանրությունը, դրա չեն կարող խաբել, որովհետև անալիտիկները մեծ տերությունների միլիարդով փող են դնում անալիզի մեջ, հավաքում են լիքը իմաստուն վերլուծություններ են անում, հայերի մեջ այդ ինստիտուտները չկան, մեզ քնածնում են, որպեսզի երկիրը հետ տանեն սովետական միություն, սա է ես, մենք Հայաստանում գործող գործիչներ ազգային չունենք, մենք պիտի հիմի հատիկ-հատիկ ավակներից հավաքենք, որոնք 30 տարի եղել են տեսանելի և կարող են հաշվետվություն տալ իրենց կյանքի յուրաքանչյուր վայրկյանի համար, և երիտասարդություն, ու մենք պիտի Սփյուռքից լցվենք, երկիրը գրավենք, դրսից էլ հայտարարենք, որ դա մերն է, ձերը չի, տեղը բացեք, Թալիբաններ, այսպես եմ տեսնում, սիրիլներս. Եթե թույլ կտաք, հարգելի Հայկ, հարգելի վարողներ, խնդրեմ ամլետ, մեկ երկու հարցել, որպիսի խոսակցությունը կիսատ չմնա, ինձ թվում է, որ բոլորիս էլ հասկանալի լինի, էլի ասենք, ես վայի այդ ընդհանուր առմամբ այդ ինչ որ այսօր ԿԳԲ-ն ուզում է Ռուսաստան, ուզում է սովետական միությունը նորից հավաքի, դրա հետ համաձայն եմ, այդ տեսակետը առաջի անգամ ասենք, այդպես վերլուծություն առաջի անգամ հանդիպեց, ոչ թե հանդիպեց, այլ ասենք շատ վերլուծություն էր, բայց ես դրան չէի հանգել, որ ասենք ուզում են սովետական միությունը ստեղծել նորից, որպեսզի Չինաստանի վրեն կարողանան, դա իմ համար բացահայտում եղավ այսօր, որի վրեն որ կարելի է մի քիչ ավելի խորանալ, ինչևից է, անցնենք առաջ, ուրեմն չեք կարծում, որ այսօր հենց այսօրվա իշխանությունը, գործող իշխանությունը հարցեր կա, որ ասենք կոնկրետ չի ուզում, խուսափում է, որ վերջնական ենթարկվի ԿԳԲ-ին, սենց ասենք Պուտինին, ասենք այդտեղ տարբերություն չեք տենում, որ այսօր այս թափով են հանել ոտի, որ այսինքն Հայաստանում հիմա իմ մտածելով, ես ես կարծիքս ասեմ, որ հասկանաք էլի հարցիս իմաստը, Վահայ ջան, հիմա իմ պատկերացումով, իմ կանխատեսումներով ուզում են այդ անկարգությունները սարքեն Հայաստանում, ասենք չգիտեմ, որ Նիկոլուշ կիրառի կամ չկիրառի կամ ինչ-որ մի սցենար սարքեն, որպիսի զորք մտնի Հայաստան ու ասենք այդ ձևով, որ մենք չենք կարողանում այդ երկիրը կառավարենք, կառավարելի դարձնենք, այդ ասացի պես դառնա շատ շուտ միութենական ու սովետական պետություն, այդտեղ այդ տարբերությունը կա թե չկա, այդտեղ
Սիրելիս, հետ ես գնում էլի, իբր Հայաստանում կա քաղաքականություն։ Չկա Հայաստանում քաղաքականություն։ Կես քայլ անգամ ոչ միայն չի անի հակառակ Պուտինին որևէ մեկը Հայաստանում, այլ անգամ չի էլ փորձի համոզել, այսինքն եթե Պուտինը ասի գնա էս արա, այն արա, այն արա, չկա մի հոգի Հայաստանում, որ կանգնի ասի շատ եմ խնդրում, աղաչում եմ, չոքած աղերսում եմ, մի միլիմետր պակաս անեմ, էլի ուրիշ կերպ, կամ կարելի ասեմ, չկա տենց բան, այնտեղ դրված են մարդիկ, ում ասում են սենց հրարա, կճտտասնեն մի վարկյանում, իսկ Ավետիսյանների ընտանիքը Գյումրիում մորթեցին, ու նեմցովին էլ սպանեցին, բերեցին, կցեցին կամուրջի վրա, որպեսզի բոլորը տեսնեն, բոլորը, այսինքն արդեն շարքային քաղաքացիները բոլոր հանրապետությունների, թե ինչպես Ռուսաստանը կարող է պարզապես ճտտացնել ցանկացած մեկին, ով համարձակվի քայլեր անել, որոնք նախատեսված չեն կամ կարգադրված չեն։ Բան չասեցի, բայց ասենք այդ ճիշտ է, ձեր այդ ամեն ինչը պատկերացումները, որ ավելի խորացված 92-3 թվականից եք հասկացել, որ կագեբեն հետ է գալի, դրա համար թող է գնացել եք, ասենք կոպիտ ասած ձեր տեսածը, ձեր աշխարհ հայացքը, ձեր իմացածը շատ գնահատելով, բայց թույլ տվեք ես վերջի պահի հետ մի քիչ անհամաձայնություն հայտնել, քանի որ մենք շատ հին ազգ ենք, չգիտեմ ոնց է եղել, բայց ես ինչ մարդկությունը, պատմությունը կամ մենք աշխարհի երեսին կանք ու այսօր էլ համաշխարային մեծերի հետ, ասենք սենց ասեմ, բոլորի հետ առնչվում ենք, շփվում ենք, դա շատ մեծ հույս է տալի։ Մեկ էլ կուզենայի ողջունել այն ձեր ասածը, որ 90 թվականին ռուսներին լարել եք, այսինքն հայ ժողովուրդը Ռուսաստանի զորքն էլ անգամ ուղարկեց, ու քանի տարի մնաց առանց ռուսական զորքի Հայաստանը, ու թուրքը չմտավ քեզի կերավ, քանի որ այսօր մի հատ բան են արել, փուչիկի նման փչել են, սառի գլխի վերևը պահած է, ռուսը չլի, թուրքը մեզի կուտի, ասենք էս էլ մի հատ ներկայացրեք, որ ձեր իմացածով, անցածով, որ իրոք առանց ռուսի թուրքը մեզ չի ուտի։ Սիրելիս, մենք ոչ միայն ռուսը գնաց ու մենք չտեսանք թուրքի մտնելը, նախ ռուսը չգնաց, ես անկախության բանակի զինվորական որպես ունեցա երջանկությունն ու շնորը տեսնել, թե ոնց են կրունկներից կայծ քցելով ռուսները փախնում մեզնից, ու տենց բան շատ քիչ ազգի զավակ կարող է ասել այսօր։ Բայց ամենակարևորը, մենք մեր բոլոր հաղթանակները տարանք հենց այն ժամանակ, երբ որ ռուսները Հայաստանում չէին, այսինքն ոչ թե թուրքերը չմտան Հայաստան, այլ մենք մտանք, ու ինչ գրավել ենք այ այդ ռուսների չլինելու ժամանակ, ռուսների հետ գալու պահից սկսած մենք մի միլիմետր չենք գնացել առաջ, ու ամեն տարի ինչ որ ստեղ պոստ, այնտեղ չգիտեմ ինչ, ստեղ չգիտեմ ինչ, կամաց-կամաց եկել է բոլոր այդ տարիների։ Շնորհակալություն մանրամասնելու համար, ու վերջնական բայց ձեր հետ կապված, քանի որ երկու հարց տվեցիր, հա, իսկ 90-ականների վերաբերյալ իմ վերլուծական մասը ասածից քիչ է, ես ոչ թե վերլուծում եմ, ես պարզապես գիտեմ ու խնդրում եմ դա չհամարել մեծամիտ, որը ես պարզապես ֆիզիկապես ներկայ էի որպես առաջի օրը պատերազմ գնացած զինվորական, հետագայում հրամանատար մինչև Շուշի, իսկ դա 92 թվականի մայիսն է, և նաև
հանրապետական կուսակցության առաջին խորհրդի անդամ, այսինքն ես դա ոչ թե վերլուծում եմ, ես դա գիտեմ։ Ես ինձ հարցնել եմ տվեցի որպես ես հարցը դրա համար տվեցի որպես ներկամարտ, որ դուք փաստեք, որ մենք առանց ռուսի կարող ենք հաջողություններ ունենանք։ Հենց դրա համար երկրորդ անգամ ասեցի, որ հաջողություն ունենալ ռուսը այդ պայմանագիրը կնքել է Քեմալի հետ։ Եվ որտեղ կա 8-րդ կետ, եւ այդ 8-րդ կետում նշած է, որ ռուսները խիստ հետևելու են, որ հենց այս պայմանագրի կետերը խախտող ինչ որ հայ առաջանա երկրում, որ կարող է պատահի դառնա գործիչ, որը կարող է ասի, ես համաձայն չեմ, մենք քոքից նրան կվերացնենք։ Եվ դրա համար Հայաստանում 70 տարի սովետի տակ չառաջացան գործիչներ, որոնք ասեմ, մեր սահմանները սենց են, ոչ թե սենց։ Եվ 30 տարի դուք ում ասես տեսնում եք, համ իշխանություն, համ ընդդիմություն, դուք նկատում եք, չէ՞, որ ընդդիմությունն էլ չի ասում, որ մեր միջազգայինորեն ճանաչված սահմանը ազգերի լիգայով է ճանաչված ու Վիլսոնի իրավարար վճռով, անգամ բանի մեջ չկա, միակ կազմակերպ, միակ մարդիկ, ում թույլ են տալիս սա խոսալ, այն էլի չեկիստական հերոստատեսություններով, այդ շանթն է, ԱԺԲ-ն է, մյուսն է, սրանց դերել են մեզ փոխարինելու, որտեվ ինձ աքսորել են երկրից 2005 թվին, ես այդ հարցերը բարձրացնում եմ 2005 թվին, սրանցից մեկի ձենը չկար, ինձ երկրից աքսորում են, սրանց պահում են երկրից ու չեկիստական մեդիայով պրոմոտ են անում, կարծում եմ ավելին բացատրելու կարիք չունեմ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն Համլետ ջան, եթե ներես, անցնենք մյուս հարցին, մյուս մասնակիցի, հետո էլի կանրադառնանք, եղբայր։ Հաջորդ հարցը Աքսել, Աքսել, ձեր միկրոֆոնը հիմա բաց է, մեկ վարկյան, ահ, բաց է, Աքսել, ձեր միկրոֆոնը բաց է, այդ դուք, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, դուք լսում եք, շատ ուրախ եմ արպա, որ դուք նորից սկսեցիք ակտիվ գործունեությունը, շատ լուրջ լսեցի հարգելի Վահեի և Համլետի զրույցը հարց ու պատասխանը, ու իմ մոտ նշեցի մի քանի հարցեր, ու կուզեմ ուղեմ և Համլետին, և կուզեմ ուղեմ պարոն Վահեին, ճիշտ է, Վահե ջան, դուք բախտ եք ունեցել ականատես լինել ռուսների լքելու, ես բախտ եմ ունեցել լքելու ականատես լինել և անձամբ ձեզ ճանաչելու, ու անձամբ ճանաչում նաև Համլետի գործունեությունը, նախ պարոն Վահե, ուզում եմ ձեզ մեկ հարց ուղել, ԱԺԲ-ն ձեզ ինչով, դուք ինչ նոր խոսում եք, բոլորը խոսում եք ԱԺԲ-ի ծրագրերից, նույն Վիսոնյան Հայաստանից, նույն ամեն ինչից, ինչ որ դեռևս 15 թվականին Ժիրայր Սեփիլյանը պնդում էր, որ զգուշեղեք աբխազացումը, որ նրանք դեպի Արցախ գնալու ժամանակ արդեն այդ որպեսի տարածային ու բոլորին լուր հայտնի, ու նաև ասում եք Շուշիի գումարտակում եք եղել, ես շատ ուրախ եմ, շատ լավ գիտեմ, ու նույն Շուշիի գումարտակի հրամանատարը Ժիրայր Սեփիլյանն էր, ամենասկզբից մինչև առեսօր միակ հայն է իմ համար Ժիրայր Սեփիլյանը, որ երբեք ոչ մի գումարի դիմաց, ոչ մի փառքի ու իշխանության դիմաց իր հայ լինելը չծախեց ու չդավաճանեց, բայց նոր ձեր բերանից լսեցի, որ ԱԺԲ-ն ստեղծվել է չգիտեմ ինչ, մեր դժբախտությունը հայերիս, որ բոլորս ուզում ենք լինել նախագաներ, դուք նոր ինչ խոսում եք Համլետի հետ ներկայացնում եք, բացարձակ խոսում եք այն, ինչ որ բոլոր յուրականչուր գիտակից հայը պիտի խոսի։ Իսկ երկրորդը կներեք հիմա հարց, կուզեմ դուք միայն պարզաբանեք ԱԺԲ-ի հարցով, ինչի ԱԺԲ-ն, ինչն է, չոր նույն ծրագիրն եք խոսում, նույն Վիլսոնյան, նույն թեման, իսկ երկրորդը անդրադառնամ Համլետի խոսակցությանը, որ դժբախտ ինքը ներկայացնում է ամբողջ Փարիզի շարժումը, մեկ նախագահ, ինչպես միշտ, մեկ պրեզիդենտ ու մեկ գործմարդ, ու շատ հետաքրքիր է, որ այդ նույն Համլետ Աթոյանն է, որ ամեն ժամանակ փոխում է արագ ձևի իր շապիկը, մեկը գնա Սասնածուր, մեկը գնա ներկա պահին շատ արագ կերպով աշխատում է
Նիկոլին ներկայացնի Փարիզում, աշխատում ամեն կերպ հայության մեջ։ Հարցը որն է, դուք հիմա միտինգ եք անում, կարող եք հարց։ Հիմա իմ հարցը ձեզ հետևյալն է, պարոն Վահե, ես ձեզ անձամբ ճանաչելով ուզեմ հասկանամ ձեր անհամաձայնությունը ԱԺԲ-ի հետ։ Ես ԱԺԲ-ական չեմ, ասեմ նախորդ։ Անձամբ չեք ճանաչում։ Ճանաչում եմ, հարգելի պարոն, ես այս ժամանակ մի քիչ փոքր էի, բայց ձեզ շատ լավ եմ ճանաչում։ Ո՞վ եք դուք, մի հատ նորից ներկայացեք։ Ես Աքսել Աքսելն եմ, բայց ես Աքսել Աքսելը չեմ, ես Աքսել Աքսելն եմ։ Դուք ինձ շատ լավ ճանաչում։ Անուն տվեք, անուն տվեք, ո՞վ եք դուք։ Ես հիմա ուզում եմ ձեր հարցին, ես չեմ ասում, ես ուզում եմ ձեզ։ Ես ուզում եմ իմանալ ով եք, ես իմ անուն ազգանունով եմ ձեզ ներկայանում, դուք ինչ որ անծանոթ գալու։ Ես միշտ նախընտրել եմ հետին պլանմենալ ու պաշտպանում իմ հայրենիքը։ Ձեզ ասում եմ, ստում եք, որ ինչ ճանաչում եք, եթե չեք ստում, ոչինչ ճանաչում եք, ընդհանրապես։ Ուրեմն արդեն փորձին քեզ որ դուք ստա խոսեք։ Ու հիմա ձեր հարցին պատասխանեմ։ Ես ինչի՞ց որ ասեմ ով եմ։ Հա։ Ո՞վ դնա գտրի ու պատասխանեմ։ Աքսել ջան, միկրոֆոնը ամբողջ դեր որ նկանքի։ Ես այն ինչից 15 թվից հանկարծ սկսելա խոսել Սեֆիլը։ Խոսել եմ 90 թվականին։ Խոսել եմ 2005 թվականին որպես նախագահի տեխնացու։ Իսկ սրանք դաշնակ էին գերուշնիկ ու չեկիստ այդ ժամանակ։ Եվ նրանք 2005 թվականից լրության են մատնում տասնյակ գրողի մտավորականի քաղաքական գործչի Ակսորը, եւ քանի որ մենք ինտերնետով չմեռանք, կարողացանք մեր մեսիջը հասցնել Հայաստան, սրանց դրեցին մեզնից գողացած տեքստերով այս չեկիստական պրոֆսայուզը։ Հայաստանում որպեսզի դուք էլ պրոմոթանեք կամ ոգևորվեք, ասեք իրանց խոսքերը, նրանք կրկնում են մեր 25-30 տարվա մտքերն ու խոսքերը իրականում, կներեք բարկանալու համար։ Ես հիմա կասեմ, ես Սահակյանուս Չոլախյանի քրոջ աղջիկն եմ, ու այն ժամանակ 91 թվականից 92 թվականից ես նա ինձ մեծացրել ու ես նրա կողքին եմ եղել մանկությանս ժամանակվանից, լինելով Սահակյանուշը մահացած Անդրանիկ Մարգարյանի ընկերը, Սահակյան Գալուստի, լինելով նաև Նավասարդյանի շատ մտերիմ նույն ընկերները, ես նրանց հետ մեծանալով եղել եմ։ Նավասարդյանի բաթի դու չեկիստների անուններ ես տալիս, հետո Անդրանիկ Մարգարյանը չեկի, Սահակյան Գալուստն էլ չեկի, Սահակյանուշը չեմ ճանաչում, քեզ առավել ևս չեմ ճանաչում։ Ցտեսուքով։ Կասեմ, շարունակեմ։ Իմ համար ամենակարևորը, հարգելի պարոն, հայ լինելը, ոչ պարակտություն մտցնելը։ Ես ինչի այդ անունները տվեցի, ապրելով, մեծանալով նրանց հետ, ես միշտ դեմ եմ եղել։ Ես ձեր ելույթի ուղղակի, դուք պետք է հարցնաք իմ հարցերին, դուք հիմա ես ձեր հարցերին պատասխանում եմ։ Ինչ ես Սեֆիլը, դու Սեֆիլի չափ կարած կա։ Աքսել ջան, խնդրում եմ, ձեր միկրոֆոնը անջատեցի մի պահ, խնդրում եմ, քելեք մեր ֆորմատից չշեղվենք, ժողովուրդ ջան, նորից խնդրում եմ ձեզ, հարց, պատասխան, ստեղ դեբատ չենք անում, ժողով չի, ես ինչ չի, խնդրում եմ բոլորիդ, փորձենք մյուսներին էլ հարգենք, ժամանակ տանք մյուսներին, շնորհակալություն Աքսել ջան։ Հարգելի Հայկ, եթե հնարավոր է 20 վայրկյան, որպիսի ես պատասխանեմ տիկնոջը, շատ կարճ կլինեմ։ Եթե պարոն Ավետյան դեմ չեք, Չարլի, Տղեկ ջան, Քուրեր ջան, Ախպերներ ջան, եկեք այս ֆորմատը պահենք, հարց։ Այո, այո։ Ցանկ կարող եք իմ հետ կապել, իմ հետ քննարկել, ոչ մի խնդիր չունեմ։ Հաջորդ հարցը։ Վեճի։ Այո, հաջորդ Արտուր։ Եփրեմյան Արտուր։ Ընտրեմ ձեր միկրոֆոնը բաց։ Այս լսում ավա է։ Հալո, լսում եմ։ Ա բարև այջեն։ Ողջույն։ Ես Արթուրն եմ։ Գիտես, մենք ծանոթ ենք, Արթուրն եմ, Օթաչուն, լոճի։ Փոսել ենք Արթուր ջան։ Հիշեցիր, այո։ Հա, իհարկե։ Ա, ո՞նց ես։
Լավ, լավ, դու։ Դե մի փոքր ուշ բան արեցի, միացա, ես միջև վերջ չլսեցի։ Բան չկա, բայց ավի քո մարդը չփոխի, Արտուր ջան, պայմանավորվել ենք հարց պատասխան, մարդկանց հարգենք։ Պարոն Եփրեմյան, մի հարց։ Հա, ձենը չի լսում։ Հարց ուզում եմ տամ հերևյալը։ Ինչ ասես այսօրվա հայաստանյան վերնախավի մեջ հրեական, ջհուդական, ասոնական ամբողջ ներգրավվածությունը Մասադի եւ ինչպես նաեւ այսօր կառավարվող այս հայաստանյան իշխանության դրանց այդ ինչ ասած ագենտուրան թե ինչով, ինչ ասես դրա մասին։ Ես կասեմ բոլորն էլ կան, իրականում ով նկատում է ճիշտ է նկատում, ես չէի ասի հրեական, կասեմ սիոնիստական, որտեղ հրեաների մեծ մասը նորմալ ժողովուրդ են, իրանք էլ տեղեկ չեն իրականում, ու այդ սիոնիստականը սկի հրեական էլ չի, հրեական ֆակտ, ոնց որ դաշնակները հայկական անունով զբաղվում են ինչ այլանդաշնակության վասես, այդ նույն բանն է, մի քիչ ավելի զորեղ, որտեղ 300-400 տարի են սփյուռք ավելի են զորացել։ Դաշնակները, եթե չսապկացնենք, 300-400 տարի հետո դառնալու են դրանք նման։ Ուրեմն, հա, այդ ամեն ինչը կա, բայց ամեն դեպքում այնտեղ կա կայսրության, ԿԳԲ-ն ու ԳՌՈ-ն։ Այս մնացածը, եթե անգամ գործում են սրանց միջոցով, այսինքն մեր առաջին կռիվը այս է, նրանք հետո են, այսինքն մեր խնդիրն է մեր ներազգային հարցը լուծել, երկինքը վերցնել ու ազգային անվտանգություն առաջացնել, վարդագույն հարց, վարդագույն, բայց դրա լուծումներն էլ կան, պարզապես սենց քննարկելու չի։ Ամբողջ ռուսական վերնախավը այսօր, եթե ուշադիր հետևում եք, բոլորը փախնում են, ու բայց տարբեր տեսակի մարդիկ, անգամ դաժե Սեպաշինը, Շորտի պալատայի, բոլորը գնում են Իսրայել, անմեն Իսրայել Հանրապետության քաղաքացիություն, եթե ուշադիր դուք նայեք ռուսական վերնախավը կամաց-կամաց բան են անում, ձեր ուղումը գտնում են, փախտում են Իսրայել։ Հարցս հետևյալն է, նորից եմ գտնում, չէ՞ գտնում արդյոք, որ Ռուսաստանն էլ, Հայաստանն էլ և տարածաշրջանը ամբողջ գնում էր քո ասած, այո, խոսքս սուղեմ, սիոնիստական, այսինքն անգլոսաքսային, գլոբալիզացված երկրի միահեծան կառավարման տակ, որը որ ուզում են հայտարարել աշխարհի, այսինքն կառավարիչ ազգը դա ջհուդն է, հրեան է, նորից եմ կրկնում, չէ՞ կարծում, որ այս ուղղությամբ այդ ԿԳԲ-ը, բոլշևիկյանը, Ռուսաստանը, նույնիսկ Ռուսաստանը ինձ կարծում է, չէ, նա այդ բառն էլ չեմ սիրում, եվրայեցիներ, եթե կուզես, բայց խոսում ենք սիոնիստների մասին, ոչ թե հիմա եթե ասում ենք սիոնիստ, ասենք սիոնիստ, ոչ թե մի ամբողջ հայվան ցեղի կրտնենք, որը այնքան հայվան է, ինչքան հայերը ու մնացած բոլորը, դրա համար այդ բառը առաջարկում եմ չօգտագործել, ու չէ, չեմ կարծում, որ իրանք են Ռուսաստանը վերցնում, ես կարծում եմ, հա, կա այդ մնացած կենտրոնները համաշխարհային եւ այլն, որոնցից ամենազորեղը անգլոսաքսորական են, ասում չգիտեմ ինչ է, կենտրոնը հիմա Վաշինգտոնում է, ոչ թե Լոնդոնում, դա կարա փոխվի հետո առաջ, իդեպ Լոնդոնում ինչ է իրականում, Դուբլինում, Էդինբուրգում, լավ, այդ էլ է, շատ, ախր էդի նենց թեմաները, նախը դրանց մասին գրքեր պիտի գրվի, սենց խոսալ հնարավոր չի, բայց Ռուսաստանի դեպքում չեմ կարծում, ես կարծում եմ սիոնիստները այնտեղ այնքան են, որքան որ այդ սիոնիստերին կայսրությունը ռուսական կարողանում է օգտագործել, իսկ այդ կայսրության կոնստրուկցիան այնտեղ մենակ սիոնիստ չի, այնտեղ հայկական եկեղեցին էլ է, այնտեղ ռուսական եկեղեցին էլ է, այնտեղ շատ բաներ կան, մենակ է չի, կայսրությունը բարդ կոնստրուկցիա է, ու հա, չէ, չեմ կարծում, որ սիոնիստները Ռուսաստանը իշխում են, իսկ նրանք գնում են Իսրայել, հո հիմա որ Ռուբեն Վարդանյանը փախնի, հո Իսրայել փախնի, կամ Ալեք Թեր եսի մի ինչ են, թուրքերը փախնեն իրանց, ամեն մեկը իր երկիր, այն որ հրեաներն ավելի շատ են հարուստ, կան մնացած, հա, հետո տենց է, բայց այդ նրանից չի, որ սիոնիստ ու միոնիստ, այդ նրանից է, որ իրանք 1000 տարվա սփյուռք են ու բջությունները 1000 տարի են սովորում, դրանք մի քիչ ավելի կարճ են, հլ այդքան չեն սովորել, դրա այդպես են տեսնում տարբերությունը։ Այսինքն մենակ համարում ես ռուսական ու վերջ։
Չէ, համարում եմ բաները շատ են կենտրոնները ու գաղտնի գազմակերպությունները, բայց այն ինչ որ կոչվում է ռուսական կայսրություն սատելիտներով, դա ռուսներին, ոչ թե ռուսներին է, էլի էթնոս չեմ կարող ասեմ, որ ռուսները իրանք էշ ցեղեն այդ կոնստրուկցիայի մեջ, բայց միշտ են եղել։ Ռուսական կայսրությունում ռուսը երբեք լավ չի ապրել, ռուսական կայսրության տերերը միշտ եղել են ինչ որ խառնածիններ, դա կոնցեպտ է, ռուսական կայսրությունը կոնցեպտ է, որը փլուզված չի։ Շնորհակալություն, շնորհակալություն, պարոն Եփրեմյան։ Խնդրեմ, ասենք հաջորդ կարող է հարցի վերաբերյալ կարող են երկար խոսել, բայց մարդու համբերությունը չշարաշահեմ։ Շատ լավ, հաջորդ հարցը Վայ է։ Վայ ջան, ձեր միկրոֆոնը բաց է։ Բարև ձեզ։ Պարոն Ավետիսյան, մի հատ հարց ունեմ, ես եթե ճիշտ եմ հիշում, դուք ժամանակ կար, որ գնացիք Բաքու, եթե Հայաստանից ակսորվելուց հետո որոշեցիք գնաք Ադրբեջան, եթե չեմ սխալվում, հարցս էնա, խոսքի շատ երկրներ կա, ի՞նչ հենց Ադրբեջան որոշեցիք գնալ ու ձեր ասելով, որ դուք էլ Ղարաբաղյան պատերազմին մասնակցել եք, անկախությունից հետո Հայաստանի, հենց մի քիչ զարմանալի էլի, որ հենց այնտեղ որոշեցիք գնալ, դա է հարց։ Ջան, ես Հայաստանից գնացել եմ 92 թվականից ապրում եմ Շվեդիայում, ոչ միտը գնալու կարիք չունեմ, ես 16 թվականից գնացի Բաքու, որպեսզի կանգնացնեմ այս պատերազմը, եւ եկա համաձայնության ու տեղեկացրի Հայաստանի իշխանություններին, Հայաստանի իշխանությունները ինձ ընդունելու փոխարեն ու իմ միջոցով այդ հարցերը լուծելու փոխարեն որոշեցին տանել մեր զորակներին կոտորել ու երկիրը հանձնել, ու ես 1800 վիճակ վիդեո ունեմ, դրանց մեջ մի 10 հատը Բաքվի գնալու մասին է, գնա տղաջան ուսումնասիրելի, եւ հաջորդ անգամ այդպես տխմար մեղադրանքներով չհամարձակվես ինձ ներկայանալ։ Շնորհակալություն Վայ ջան, ասենք հաջորդ հարցին, խնդրեմ։ Հայ ժողովուրդ ջան, հարցեր։ Հա, այո, Հայ ջան, եթե մի վարքյան կներեք, մի վարքյան ներողություն, Արթուր ջան, պարոն Եփրեմյան, խնդրեմ, մի բան ասեմ էլի, Վայ, մարդը հարցա տալի, քես ուզում վիրավորանքով բանով հետը տես խոսալի, ինչա, այսինքն առավելություն, իսկ մարդը ինձ ասում է, այսքան երկրի մեջ ընտրել ես Ադրբեջանը, գնացել ես այնտեղ, որ մնաս Ադրբեջանում, դա հարց չի, դա բոզի տղի պատլյոպա։ Ինքը հարց է տալի, հարցն էլ ասում է, քես գնացել եմ ընտրել Ադրբեջան, իմանա։ Մենքը դայնագերվում ա, գնացել ես գերող եմ ու շատ ու շատ իրեն բարերի նկատմամբ, թե գնացել ես դայնագերվում։ Հայ ջան, եթե ցույց Ջան ջան, մի վարքյան ցավոտանամ։ Հարթակա կարող է թաչ հարցել տան։ Թաչ հարցել կարող է, բայց երբումը պետք է հայտարարությամբ չլինի, իսկ հայտարարությունը ընդեղ ինձ մի հատ պատմություն պատմեց, որ ես գնաց ընտրել եմ Ադրբեջանը, ոնց որ փակել եմ Ադրբեջանը։ Այդ քեզ բան։ Դա ավելի լավ է մարդուն մեր քրֆեն, քան թե տենց բան ասեն, հեշ չզարմանաք, որ քրֆուր լսեր։ Ես ունեմ հիմա Ադրբեջանը, կետամ Թուրքիայի, կետամ ուրել կուզեմ, կետամ, բայց իմ ուսումնս գիտեմ։ Ես կարա գնաս, չես կարա գնաս, լավ չի ոչ չի կարա գնաս, լավ չի ոչ չի սարա պրատա քրիա հայա վեր։ Լավ ժողովուրդ ջան, խնդրում եմ, գերեք անցնենք առաջ, բանավեճի չ մտնենք այս ամենի մեջ։ Հայ ջան, եթե թույլ տաս էլի եղբայր, կներես։ Ես ներողություն եմ խնդրում բարի երեկո բոլորիդ, որ ընդհատում եմ ձեր խոսակցությունը, բայց հարգելի Վահե, ես հասկանում եմ, որ դուք վիրավորական երևի ասենք խոսքեր եք հա լսում, ասենք վիրավորվում եք այդ բարերից, բայց հավատացեք, ձեզ ոչ ոք թույլ չի տվել մարդուն տխմար անվանել, ինչևէ, ինչ դուք լավ շատ հասկանում եք, որ եկել եք չատ ու հնարավոր է այդ հարցերը ուղեն ձեզ, դուք անկեղծ եմ ասում իրավունք չունեք մարդուն տխմար անվանել,
իրավունք չունեք ձեր հային վիրավորել։ Շնորհակալություն Դիանա ջան, շնորհակալություն։ Կարող ենք ասել առաջարկում։ Ազդիվ եմ համարում, բոլորից դերերություն եմ խնդրում անգամ այդ ջահելից էլ։ Ես պարզապես պիտի ձեզ դաստամ, կներեք, բարեկամաբար, կարճ։ Նախադասությունը կառուցելիս ինձ հարց պիտի տա երիտասարդը։ Բոլորդ լսեցիք, ինձ ասում ա, դու ինչի այդ բոլոր երկմեջ ընտրեցիր Ադրբեջանը ու փախար Հայաստանից, փախար Ադրբեջանը, դուք բոլորը դա լսեցիք, դուք հասկանում եք, որ դա մեղադրանքի հայտարարություն ա, հայերեն, դուք հասկանում եք դա, թե չեք հասկանում, ներողություն, գուցե ես չաթի մեջ եմ մարդկանց մեջ, որոնք հայերեն վատ են հասկանում, բայց հարցի մեջ կա հայտարարություն արդեն նախորոք թաքցրած, եւ դա հայկական միկրոկալչուրա, հայաստանյան գողական քուչի խուլիգանական միկրոկալչուրա, որի մեջ մեծացել են սերունդներ, որոնք միոթը էլի, լսեք, ես նախ մի վարքյան, խնդրում եմ, Վահայ ջան, մեկ վարքյան, կներես, պարոն Ավետիսյանը, մեր եղբոր անունն էլ է Վահայ Ուղարքի, դրա համար, մի վարքյան, մեր եղբայրը փոքրիկ Վահեն, սենց ասեմ, ուզում է հարցին պատասխանի, ուզում է արձագանքի, կարող եմ բացել իրան։ Հա, բաց։ Լսեք, նախ առաջինը, ես չեմ հասկանում, խի դուք ինձ այդպես վիրավորեցիք, որտեվ ես ձեզ ձեր այդ վիրավորոնքով չեմ խոսացել։ Երրորդը, ես քուչի մեծացած երեխա չեմ, եղավ, ես սախյանքս Հայաստանից դուրս եմ ապրել։ Չորրորդը, ես ձեզի մեղադրելով դա չեմ ասում, որտեվ ես ձեզի չեմ ճանաչում, հարցս տվեցի, որ պատասխան ստանամ, որտեվ փոքր ժամանակ ձեր մասին նորություններով ձեզի տենց էին ներկայացրել, ձեզի ներկայացրել են որպես մարդ, որ աքսորվեց եւ որոշեց գնա Ադրբեջան, ձեզի նորություններով տենց են ներկայացրել, եղավ, եւ դուք ինձ ասում եք քուչի մեծացած երեխա, բայց ձեր պատասխանելու ձևը ավելի շատ քուչի ձևի մեծացած մարդու տպավորություն տպավորություն եմ խնդրում, ես քուչում եմ մեծացել, այո, իրավացի եմ ցանկանում, ներողություն եմ խնդրում քեզնից, քո հարցը կառուցելու ձևը պարզապես սխալ է, իզնից ավակից ընդունի դա որպես խորհուրդ, եթե կհանդարտվես հիմա, ներողություն եմ խնդրում քեզնից էլ, մնացած բոլորից էլ, մի հատ հետ գանք նորից, իմ նպատակը ձեզ հետ կրվել է չի, իմ նպատակը ձեզ տեղեկություն տալն է, ես էլ բարկացա, ինչպես ցանկացած հայ մարդ կբարկանա, եթե մարդուն մեղադրեն, դու ինձ տղա ջան ասեցիր մի բան, որ ասում են հայկական թերթերը, ճիշտ ես ասում, հենց այդպես էլ ինձ ներկայացնում էին, որովհետև չէին ասում ես մարդը պայմանավորվում է խաղաղություն Բաքվում, ասում էին փախել է Հայաստանից, ընդեղ ապաստանը խնդրում, հա, ես հասկանում եմ, այդպես դուր հարցը ուրեմն սիրելիս, ասա ինչու էիր փախել Բաքու, ես էլ ասեմ տենց բան չի եղել, դա զրպարտություն է, կամ այ հարցերը այդպես, իսկ դու նախորոք ինձ տալիս ես ուրիշ թերթի պատմությունը, ԿԳԲ-ի թերթի պատմություն։ Ու մարդկանց լսեցնում են, այսինքն մարդկանց ԿԳԲ-ի, հասկանում ես հարցը, դու ինձ կարող ես ասել ինչու գնացիր Բաքու, բայց դու ինձ ամբողջ այդ թերթի մեղադրանքը կարդում ես հասարակության մեջ, հետո ես հարցը տալիս, դրանից իհարկե բարկանում եմ, ներողություն եմ խնդրում, գուցե պիտի կարողանանք չբարկանալ, խոսքը մի հատ ասա, բոլորս հասկանանք, ով է հարցը տալիս, մի հատ կարաս ասես, էդի պատմությունը մենք նոր ենք լսում, էդի պատմությունը, 16-ը թվին ես գնացի Բաքու, դու չես իմացել, չէ, ես նոր լսում եմ, էդի պատմությունը, սիրելիս, բա դու դու հայությամբ ընդհանրապես չես հետաքրքրվում, ու եթե դու չես լսել, որ ես 16 տարին Բաքվում եմ, Բաքու մաքու դրանք էլ չի, բայց քո դիչ ի՞նչ կապ ունի, ասա ես իմանամ, նոր լսում եմ, առաջ անգամ ես լսում եմ, ասացի մի քիչ առաջ ասացի, հիմի նորից ուզում եմ կրկնեմ, որ գնացի պայմանավորվեցի խաղաղություն Բաքվի հետ, հայտնեցի Հայաստանի իշխանությունների, հենց այդ պատմությունը, էլի ի՞նչ պատմություն, ու մի 11-ը վիդեո ունեմ դրա մասին, ամեն մեկը մի կես ժամ ունի, լսի, հիմա հո չեմ կրկնվելու,
Շնորհակալություն, շնորհակալություն, պարոն Եփրոպ, միաց գնում եմ Արսենք առաջ։ Դեր մարտի կան, սպասում են իրանց հերթին հարցին։ Մյուս հարցը Սամվել Հովանիսյան։ Խնդրեմ ձեր միկրոֆոնը բաց է։ Սամվել Հովանիսյան, ձեր միկրոֆոնը բաց է։ Ողջունում եմ նախ պարոն Աբեջան, ինչպես էի նշել, առաջիկա մի քանի կետերը, որոնք Պարքյան Սամվել ջան, պարոն Աբեջան, եթե լսում ենք Սամվել ջան։ Սամվել ջան, լսում ենք քեզ։ Պարոն Ավետյան, ողջունում եմ ձեզ, նախ ողջունում եմ բոլորին, ներկաներին, խնդրում եմ պարոն Ավետյանը նշել առաջիկա մի քանի կետերը, որոնք կյանքի են կոչվելու իր նախագահության օրոք մոտավոր 6-ամիս ժամկետում։ Իմ ծրագիրն առաջի կետը 2005 թվականից այդպես էր, բոլոր իշխանությունների օրենսդիր գործադիր իրավական եւ չորրորդ իշխանությունների բոլոր թոփերին ձերբակալել, բոլորին աշխատիր։ Դրա մեջ մտնում են բոլոր կուսակցապետերը, ինչպես հասկանում եք, մեդիան, իշխանությունները, պարլամենտները, նախագահները, վարչապետները եւ այլն։ Դա առաջի կետն է, երկրորդ կետով քաղաքացիություն աշխարի 10 միլիոն հայությանը, անմիջապես ոչ տալ, այլ ճանաչել աշխարի հայության քաղաքացիությունը։ Երրորդ կետ, ոչ մի անտուն մարդ Հայաստանում սկզբունքը, անմիջապես կիրառելը, եւ եթե բնակարաններու շենքեր չհերիքել, դատարկել կառավարական շենքերը ու պետականապատկան բոլոր շենքերը տալ մարդկանց որպես բնակարան։ Դրանից հետո շուտ քաշած ժողովուրդը 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ ու մնացած կետերին կանրադառնա է, դրանք առաջի 3-ն են ամենակարևորները։ Այսօր կարծում եմ այդքան բավարար է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաջորդ հարցը ես կարող եմ, մի վարքան, ով է խոսում? Համլետն է։ Խնդրեմ, Համլետ ջան, մինչև հարցին անդրադառնալը, եթե տիկինը լսում է, ասենք ինձ բան ասեց, երկու բառով ասեմ, որ Համլետ ջան, տիկինը էսպերտի գնացել է, արդեն լեկել է մեզ, հա, որ շփոթմունք է, ես շապիկ հենց թարսի պես չեմ փոխում, դրա համար ամենտեղ իմ անունը հիշատակում են, մի խոսքով էտի անցանք, հետո եթե ճանաչում եմ տիկնոջը կանրադառնամ։ Այ Վահե ջան, եթե ասենք լսվում է, չէ՞։ Այո, այո, հա, Վայջան, եթե ասենք հիմա այս վիճակնա, ոնց որ որ դուք եք ներկայացնում, որ Հայաստանում ընդհանրապես ոնց ասեմ, ինչ կա, սա ԿԳԲ-ն է կառավարում, ասենք, այսինքն դա ի՞նչ է նշանակում, որ ոչ մի ձև հույս չկա, բացարձակապես ոչ մի հույս ու ծրագիր Հայաստանում չի կարա իրականանա, եթե A-ից Z այդ բոլոր ձեր նշած իրավական, դատական, օրենսդիր, գործադիր, չորրորդ իշխանություն, բոլորը անխտիր այդ վիճակում են, այսինքն այդտեղ անիմաստ է համ ես մեր խոսալը, համ ձեր դրած թեկնածությունը, համ են մյուսի, այսինքն ես էտի չեմ կարում հասկանամ էլի, որ անգամ ընեսցել չեք ասում, որ գոնե 2-3% շանս կա, որ կարելի է այդ արանքը չեղքել, անցնել, ինչ-որ մի
բանի հասնի կոնկրետ հայ ժողովուրդը, հայոց պետականությունը, մեր երկիրը։ Այդ հարցին պատասխանեք, միուսը Համլետ ջան, եթե հիշում ես, ասեցի, որ մենք 9 միլիոն հայությամբ հրճակում ենք մեզ քաղաքացի։ Այն մի միլիոն Թալիբանը 10%-ն է ընդամենը ազգի, դա չի ազգը, ազգը 10 միլիոն է։ Եվ եթե ազգը նախագահին Այաթոլլա Խոմեյնիի նման դիկտատորական լիազորություններով 3 ամսով իջեցնի երկիր, առաջի օրը այդ 4 իշխանությունների բոլոր թոփերը կախվեն տրանվի կրուգից մինչև ձկան խանութ, ու եթե սյուները չհերիքեն մինչև օդանավակայան, մնացածը խելոք կանցնեն աշխատանքի, ես է ձևը, ես այդտեղ շատ մեծ հույս եմ տեսնում, մանավանդ, որ մի մոռացեք, եթե հույսները դնում եք Հայաստանի մի միլիոնի վրա, հա հույս չկա, մոռացեք, դա սովետի գրաված բանն է, սովետական Հայաստանն է, եթե խոսում ենք հայքից, ինչի մեջ մտնում է նաև այդ սովետական Հայաստանը, այդ դեպքում մենք 9 միլիոն դուրսը հայություն ենք, որը կարող է ինքնիշխանություն հրճակի հայքի վրա, նշանակի նախագահ, գրանցի դա Միացյալ Ազգերի կազմակերպությունում ու իր նախագահին իջեցնի երկիր։ Հասկացա ձեր մոտեցումը, բայց եթե հույսներս դրել ենք մեծ հայքին, որը որ 9 միլիոնանոց սփյուռքն է, այսօր այդ 9 միլիոնանոց սփյուռքին էլ, սենց ասեմ, դաշնակցականներն են ղեկավարում, որը որ էլի անհույս է, ես մինչև այդ ասենք ոնց եմ ասում։ Համլետ ջան, դաշնակցականներն են կախվում սփյուռքի ավանդական կազմակերպությունների ղեկավարները նույնպես։ Չէ, չէ, խոսքը ձեր մասին է, ձեր ժողովրդության մասին է խոսքը, այ ակտիվ քաղաքական մասը Եվրոպայում, Ամերիկայում, Ավստրալիայում եւ տարբեր երկրներում ապրած ջահել սերունդն է, որը կգտնի իր նախագահին։ Հասկացա ես, Վահեն, բայց իմ ասած այն է, որ հենց հիմա այս ջահել սերունդին, այս ակտիվ մասային, էլի ասենք բերե դրանց դրել են մեր գլխին, որ այս ոչ կարանանք միավորվենք, ոչ էլ հարցին լուծում տանք։ Ասենք կտեղ ես ներս չի, որ նորություն եմ ասում, իսկան խորանում ես, ենքան ես համոզվել եմ, որ սրանց բերե դրել են մեր գլխին կառավարիչ, որ ոչ մի բան մեր մոտ չստացվի, ու դրսի մասին եմ ես հենց հիմա ասում։ Միավորվեք նախագահի շուրջը եւ բոլոր մեթոդներով, այդ թվում նաեւ ուժային, կմարենք բոլոր այդ դրածներին սփյուռքում, առաջին հերթին Եվրոպայում, Ամերիկայում, ժողովրդավարություններում, ոնց հատ-հատ արմատախիլ կանենք ներդրված չեկիստներին։ Հասկացա, իսկ մյուս հարցը, որ ասում եք, ասենք Վիլսոնի իրավարար վճռի հետ կապված, ես մի հատ իմ տեսակետը ասեմ, այնպես չի, որ ես դրան դեմ եմ, ես անգամ շատ կողմնակից եմ, գիտեմ եմ, որ ինչ-որ մի բան չի ստացվի, բայց գոնե այսօր իշխանությունները կամ երեկվա իշխանությունները կամ վաղվա իշխանությունները, առավել եւս այսօրվա իշխանությունները, գոնե այդ փաստաթուղթը բանակցության սեղաններին կամ ինչ-որ մի տեղ էթալ խոսալուց գոնե պետք է թեթևակի ասեն այդ դրա գոյության մասին, էլ որ չխորանանք այնտեղ շատ, որտեվ էդի արդեն ճոխ կլինի, գոնե պետք է հիշատակեն Վիլսոնյան իրավարար վճռի, մեծ հայքի, մեր որտեղ, որ մեր ազգերի լիգայով ճանաչված է մեր բոլոր իրավասությունները այդ հողերի, այդ տարածքների վրա, բայց արդյոք այսօր մեր դեմը հենց հիմա, այս հենց հիմա եմ խոսում, Վահե ջան, հենց հիմա մեր դեմը այդ խնդիրը դրած չի, որ մենք ինչ ունենք, էդի կարողանանք գոնե պահենք, մեր սերունդը ինչ կա էդի պահի, տա մյուս սերունդին, ասենք այս սփյուռքի մեջ, որ սփյուռքի մեջ էլ է փոփոխություններ ուզում լինի, որ մենք կարողանանք գոնե թե սփյուռքի մեջ, թե Հայաստանի մեջ այս ամեն ինչը փոխանցենք իրանց, ինչ կա, ինչ որ մենք ունեցել ենք։ Այն ինչ որ մեր սերունդը պետք է փոխանցի հաջորդ սերունդին, ամենաթանկ բանը, որ մեր մեջ կա, դա մեր գրականությունն է։ Մենք ունենք հազարավոր գրողներ, որ ոչ միայն թարգմանված չեն,
այլ նաև տպագրված չեն, ձեռագրերով են մինչև հիմի դրանց ստեղծագործությունները։ Եվ դա միակ բանն է հայերի, որ համաշխարհային ամենաբարձր մակարդակի արդյունք է տվել հայ գրողների հարյուրամյակներով։ Այսինքն մենք հաջորդ սերնդին, այս սերունդը պետք է կարողանա ամենակարևոր բանը հասցնի ամբողջ այդ գրականությունը հավաքած, դասակարգած, արխիվացրած, թարգմանած մեծ լեզուներով աշխարհի, դրա սոցիոհոգեբանական հետևանքը, դա երկարատև ծրագիր է, այն է, որ հայերը դառնալու են համաշխարհային ազգ, որտեղ ուրիշ կետ ոչ մի, մինչև գրականություն չի ստեղծվել, մի խոսքով չի ստեղծվել կայսրություն, հայերը այդ գրականության մասը արել են, այն մնացածը չեն անում։ Էս է ամենակարևորը, սա շատ խորը թեմա է, սրանից կարող ենք խոսել և պահանջվում է սրանից երկար խոսել, բայց ես հնարավորինս կարճ ասում եմ, գրականությունը պիտի թողենք թափածափողոց մեր գրականությունը, ոչնչացման եզրին է այդ, հատկապես հին գրողներին է։ Եվ ժամանակակիցը բնականաբար, այս էտա, և իսկ այն, ինչ որ ասում եմ այսօր, եթե դրսից չվերցնենք իշխանությունը, կորած ահա, հնար չկա, ես այնտեղ ներսում, եթե դիկտատ չառաջացնենք, և դրսից, որտև ներսի եղածները, չեկիսներ են բոլորը ազդեցության տակ են, դրսից պիտի մեր նախագահին նշանակենք, պարտադիր չի ինձ, ես ասում եմ ինձ, որտեղ պատրաստ եմ այդ պատասխանատվությունը վերցնել, ցանկացած մեկը գա ասի ես էլ եմ վերցնում, ասեմ արի խոսեք, և եթե համոզի ինչի չէ, ներկայանանք մեկս մյուսին, հաշվետվություն տանք ապրած կյանքի ամեն վարկյանի համար, ասեք այս ինչի չէ, որ կարևորը կոնցեպտն է, կետերը 1, 2, 3, 4, որ շարենք համաձայնվենք ինչ ենք իրականացնում, կարող եք ջահելներից նախագահ նշանակել 1, 2, 3, 10 հոգի, որ մեկին խփեն երկրորդը կանգնի, երրորդին խփեն չորրորդը կանգնի, այսինքն կետերը մեկա իրականացվել են, ուզում եք խփեք 10 նախագահ, այսպես, եթե կոնցեպտի շուրջ պայմանավորվենք և մեխանիզմներ գտնենք դրանից չշեղվելու իրականացնելու, արդեն իմ անձնական ամբիցիան չկա նախագահության, պարզապես ես գիտեմ, որ այն ինչի առաջ կանգնելու է այդ նախագահը, ես չեմ ճանաչում մարդիկ, որոնք պատրաստ են այտենց քայլի գնալու, ասենք ես չեմ ճանա, հիմա այդեղ մեկն ասում էր, ես ուր ասես կգնամ Բաքու, կգնամ եւ այլն, ես դա չի ճանաչում 16-17 եւ ոչ էլ հիմա, մարդ որ կարա որոշի ինքը առանց հրավերի թռնի Բաքու ու սախսալամա դուս գա, լավ, ամեն դեպքում ես պիտի անենք սիրելներս, պիտի դրսից վերցնենք իշխանությունը կանխավ հրճակելով, որ մենք աշխարհի հայությամբ ենք հայկի տերը, իսկ հայք ասելով այդ մի բան, հետո Վիլսոնյան, հա, որ ասում ենք Վիլսոնյան, գուցե անգամ կարելի է չօգտագործել Վիլսոնյան իրավարար վճիռը, որտեղ այդ Վիլսոնը այդտեղ պարզապես երկրներից մեկի նախագահն է, ոչ թե Միացյալ Նահանգները, այդ ազգերի լիգան է դիմել Վիլսոնին, որ իրանց տակ հարտես, որ իրանք ճանաչեն Հայաստանը, այսինքն անգամ կարող ենք ասել ազգերի լիգայով ճանաչած Հայաստանը, որի այն մի սահմանը գծել է Վիլսոնը, այսպես ասենք, որի սահմանները գծել է Վիլսոնը, հենց այդ Վիլսոնը չի էլի մնում։ Ես հասկացա, Վահե ջան, դե գիտենք, դա ազգերի լիգան է, ուղղակի դիմել են Վիլսոնին, որ ասենք վերջնական վճիռը կայացնի, դա ազգերի լիգան է, բոլորին էլ հայտնի է, բայց հիմա ես իմ հարցի իմաստն ու բովանդակությունը այն էր, որ հիմա մենք կոնկրետ էս աշխարհաքաղաքական ինչ որ հիմա կատարվում է Ռուսաստան, Ուկրաինա, Արևմուտք Ռուսաստան ու Չինաստանը խառը, որ բոլորի սա քաչ հայտնի, որ կոնկրետ աշխարհակարգը փոխվում ու ստեղ Ռուսաստանի վիճակը ոնց հասկանում ենք մի քիչ լավ չի, ու սրա հետ մեկտեղ մենք հենց հիմա եմ ես ասում, այսօր վաղը 10 օր հետո, չգիտենք մի ամիս հետո ինչ կլինի, բայց ամենայն դեպս այս տարվա վերջ կամ շատ մոտակա օրերը շատ բաներ է պարզելնելու, մենք այսօր մեր խնդիրը այդ չի, որ եղածը պահենք, եթե իհարկե աշխարհաքաղաքական ու տարածաշրջանում իրավիճակը նենց լինի, այդ ասածիդ պես սփյուրքը համախմված ձևով, այդ ամեն ինչին տեր կանգնի,
այսինքն մենք այսօր այդ ռեսուրսը ունենք, որ այս եղածը պահենք ու բացի դրանից էլ ասենք ուրիշ բաների մասին մտածենք։ Իմ հարցը ստեղ է, մեր ռեսուրսը արդյոք հերիքում է այսօր, որ մենք մեր եղած, չգիտեմ, հենց հիմա ինչ կա, դա պահենք ու Ադրբեջանը ցեղ ջան, ազգ ջան, հենց այտենց էլ արվում է, մարդը ունենում է մաքսիմալ ծրագիր, բայց սովորաբար չի հասցնում, անում է այնքան ինչքան կարում է։ Այս մինիմումը պահելու համար մեզ պետք է անել դրանից մի 100 քայլ ավել, որ գոնե այս մինիմումը կարանանք պահենք։ Այսինքն հայության, համաշխարային հայության հայտը պետք է լինի այնքան մեծ, որ այն ինչ որ հիմա ունենք, պահպանելը չհամարվի հայերի համար մեծ, համարվի այն ամենափոքրը ու պահպանվի։ Կարծում եմ տակտիկական իմաստով հասկացաք միտքս, թե ինչի պետք է լինի հայտարարությունը մաքսիմալ, որտեվ հայտարարությունից հետո չի բխում, որ թուրքերն ու ադրբեջանցիկ միանգամից գնացին սահմանները բացեցին, դրանից հետո սկսում է հայերի աշխատանքը բավականին երկար ժամանակի մեջ, բայց հայտարարությունը, եթե չհասցնենք անել այսօր, նրանք նոր պայմանագրեր կկնքեն եւ այդ պայմանագրերի մեջ իրանք չեղյալ կհայտարարեն այն հին պայմանագրերը ու նորերը կկնքեն, միջազգայինորեն ճանաչված իբր Հայաստանի ու միջազգային հանրության, ու դրանից հետո հազարապատիկ կդժվարացնեն մեր աշխատանքը այն ուղղությամբ, ինչի մասին խոսում էի մինչև այդ։ Օր առաջ մեզ պետք է դա անել, այդ մինիմալը պահելու համար գոնե, մեզ պետք է մաքսիմալ ամբիցիան հրճակել այսօր։ Այստեղ ես բան չունեմ ասելու, իմ հաստատ այդ ձեր արտահայտած մտքի տակ կանամ ստորագրեմ, որ պետք է մաքսիմալը ցույց տանք այս եղածը պահելու համար, բայց եկեք համաձայնվեք, որ այսօրվա իրավիճակում ինչ որ Երևանի փողոցներում է կատարում, այդ մաքսիմալը ցույց տալու շատ հեռու ենք, չնայած Փաշինյանը հստակ համաձայնվել է պետական Հայաստանի սահմաններով գնալ։ Հիմա որ Ռոբիկ Սերժիկը Լյովիկը, Համլետ ջան, հիմա որ Ռոբիկը Սերժիկը Լյովիկը գնան Մոսկվա, Պուտինին ասելու են համաձայն, չէ՞։ Բացառված է, ոնց, հիմա ես ասում եմ, ի՞նչ տարբերություն, իրանք ստորագրեն, թե Նիկոլը ստորագրի, նա ստորագրում է, էլ ի՞նչ տարբերությունը որ։ Եթե ասում Հայաստանում կատարվող բաները մեզ բացարձակ չեն վերաբերում, որտեղ դա Պուտինի խաղն է։ Ես դες հարց թողեմ, եթե կարելի է, որովհետև ոնց որ մենակ Համլետը հարցեր ուղի։ Նայեք, մեր Վահեն 3-7-րդ Վահեն ձեզ հարց ուղեց, ինչ որ ձեր դուրը չեկավ, կներեք իհարկե, կարող է իմ հիմա իմ հարցն էլ ձեր դուրը չգա, բայց ինձ շատ հետաքրքիր էր Վահի տված հարցը։ Նայեք, Վահեն ձեզ հարց ուղեց, դուք նեղացաք, 2020 թվականին պատերազմը սկսվելուց երևակայի դուք բոլորդ իմացել եք, որ պատերազմը լինելու, ինչու չգնացիք այդ ժամանակ էլ Բաքու, որ պայմանավորվեիք պատերազմ չլիներ, եւ ինչու հիմա դուք չեք գնում Բաքու մեր գերիներին հետ վերադարձնեք։ Ես չունեմ կապել Բաքվում։ Ես գնացի անծանոթ մարդ որպես 16 թվականին, որտեղ հաշվեցինք, որ պատերազմը լինելու, ես մենակ չհաշվեցի, շատ մեծ խմբով հաշվեցինք, պարզապես ոչ ոք չէր կարող գնալ Բաքու իզնից բացի, իսկ ես կարող էի, որովհետև Շվեդիայի խորհրդարանի տեխնատուր էի ու չարաշահեցի Շվեդիայի ընձեռած անվտանգությունը, ինչի պատճառով բավականին դուժեցի այդուհետ, որտեղ ինձ պրետենզիա ներկայացրեցին, բայց շվեդների հերն էլ անիծած, չկարողացա դրանից հետո գնալ, որովհետև ամբողջ ազգով Նիկոլ բերեցի իշխանության, իսկ իմ դեմ 5 քրեական կեղծ գործ բացեցին Շվեդիայում, որից 4-ը հաղթեցի, 5-րդը հուսով եմ կհաղթեմ մոտ ժամանակներս, մինչև հիմա հետապնդվում եմ եւ 6 ամիս անցկացրեցի բանտում, 5 տարի դեռ դատված չեմ։ Ինձ 5-6 ամիս պահեցին մեկուսարանում, Շվեդիայում, որից հետո մեղադրանքը հանեցին, դեռ դատ չկա,
ու 5 տարիա չգիտեմ թե ես ինչու եմ, ես գիտեմ ինչու եմ եղել Բանդու, հենց Բաքու գնալու համար, որտեվ կանգնացնում էի պատերազմը, ինչը ոչ մեկի ձեր չէր տալիս, մենակ մեզ էր ձեր տալիս, իսկ Հայաստանում ինձ վարկաբեկեցին, ամբողջ մեդիան իմ դեմ ինչ այլանդակություն ասես գրեց, զրպարտեց, եւ ջահելնել, վահելնել, ինձ եկավ այդ զրպարտությունը ներկայացրեց որպես իր իմացած տեղեկատվություն, ու ասեց, ինչպես դուք եք ասում, հարց տվեց, ոչ սիրելիս, հարց չտվեց, երևի վատ գիտի լեզուն, սկզբից հայտարարություն արեց, ինձ մեղադրեց, բազում երկրն է, բառացիորեն այդպես ասեց, այդքան երկրից, ինչի ընտրեցիր Ադրբեջան, գնացիր Ադրբեջան, դա նշանակում է ինչի փախար Ադրբեջան, սիրելիս, դա շատ պարզ է, եթե դա չեք հասկանում, ուրեմն հայերեն վատ եք հասկանում, կամ եթե հասկանում եք, ուրեմն հասկանում եք, որ դա հարց չի, դա հայտարարություն է, իսկ Ադրբեջան, ներողություն ցավը տանեմ, ներողություն, էլի հազար անգամ ժողովուրդ ջան, քելեք նորից ճեղում, մյուս մասնակիցներն էլ հարցեր ունեն, պարոն Ավետյանի ժամանակն է չխլենք, եթե դեմ չեք շարունակենք, հետո վերջում եթե պարոն Ավետյանը թույլ տա, էլի նորից կհնչի հարցերը, մյուս հարցը Կներեք, հետո մնաց անպատասխան, նոր հիշեցի, ես եկա Բաքու խոսելու Ալիևի խորհրդականների հետ, առաջարկեցի աշխարհաքաղաքական բացարձակ ունիկալ տարբերակ, ըստ որի Ռուսաստանին ու Թուրքիային մղում էինք դուրս տարածքից ու գալիս էինք խաղաղության, այդ ծրագիրը այնտեղ ընդունվեց դրական, ասին, բայց կասկածում ենք, որ Հայաստանում կգտնես սրան կողմնակից, Հայաստանում ես տեղեկացրի արտաքին գործերի նախարարություն ու ազգային անվտանգություն, դրանից հետո փոխանակ ինձ ընդունեն, որպեսզի դա քննարկեն, մասնակցեն դրան, գնանք խոսելու, բոլորը ռուսների վեցանոցներն են, ինձ այստեղ բանդ նստացրեցին, գործեր սարքեցին, որպեսզի դուք չիմանաք, որ մենք հնարավորություն ունեինք կանգնացնելու պատերազմը, իրենք արեցին են ինչ որ տեսակ, հեղափոխություն է ներառել, մեծ մասը դրան ինքներդ մասնակից եք եղել, հուսով եմ դա ձեզ գոնը կհամեստացնի այնքան, որ ասեք մենք գուցե այնքան էլ այդքան էլ տեղեկ չենք, ինչքան կարծում ենք, որ ենք, ու եկանք հասանք այստեղ, իսկ ինչու այսօր չեն կարող, հիմա ձեզ պիտի մարտական ունակությունների ու վարպետությունների մասին խոսեմ, որպեսզի ասեմ, հիմա էլ կարող եմ, հավաքվեք նախագահի շուրջը, ամեն ինչ էլ կարող եմ, դուք կարող եք, ազգը կարող է, բայց ազգը պիտի իր միջից ազնվորեն իր նախագահին ընտրի, դրանով կազգանակ, եթե այդպես վարվեք, բոլոր գերիները կգան, վստահեցնում եմ։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Նավիթյան, շնորհակալություն, մյուս հարցը, մեր եղբոր անունը ռուսերեն ա գրած, դժբախտաբար ռուսերեն չեմ խոսում ես, նոր ձեռքեր բարձրացրե, Դիանա ջան, եթե ինձ օգնես դու, ես չեմ տեսել Հայկ ջանովա ձեռք բարձրացրել ուղակի, որ խնդրեմ նորից կսեղմեք, եթե հարցեր ունեք, վայ բանը Հայկ, մինչև դու գտնես մի հատ հարց տամ, վայ խնդրեմ, խնդրեմ պարոն Եփրեմյան, վայ իսկ Արտակին ոնց դոգին ինչ ձև ես վերաբերվում, դոգին Վարդանին, հատ լսվում ա ժողովուրդ, ասում եմ հարցս պարզ չէ, ես դոգին չեմ ճանաչում մարդ որպես, բայց կարծում եմ, որ այն ինչ անում ա շատ օգտակար ա, օգտակար ա այն իմաստով, որ Հայաստանից հանցագործությունների մասին տեղեկատվությունը գալիս ա հաբլնի, հավաքվում ա մի տեղ, տեղից դուրս ա գալիս, ասենք ոնց հավարումի անում եւ այլն, պրոֆեսիոնալ չի, բայց Ամերիկայում կաշառակերության ու կազմակերպված հանցագործության դեմը սենց կարացան առնեմ, ես դրա անունը միջազգայինորեն public journalism-ա, այսինքն երբ որ հասկացան, որ մեդիան կորպորատիվ ա,
եւ բիզնեսն է ֆինանսավորում, այսինքն մանիպուլացվում է, ընդ ոնց որ մաֆիայի ձեռն է, մի խոսքով մեդիան։ Մարդիկ դառան կամավոր լրագրողներ, անունը դրեցին public journalism, եւ այդ երևույթն է, որ հայերիս մեջ 50 տարի ուշացումով առաջ, այսինքն public journalist է եւ շատ օգտակար է այդ գործը, կարծում եմ։ Իսկ այն, որ ինքը նաև ուզում է Երևանի քաղաքապետի թեկնածու դնի, ո՞նց ես նայում այդ հարցին։ Չէ, ասենք տեսականորեն ցանկացած մարդ պետք է իրավունք ունենա թեկնածուն դնելու, այսինքն զուտ տեսականորեն մարդը դնում է իրավունք ունի, ընտրողը կընտրի, բայց ես չէի ընտրի, ու եթե առիթ ունենայի հետը խոսելու եք, կասենք չեմ կարծում, որ դա քո բերեմ է։ Իսկ իրա հետ միավորվելու մեկ ֆրոնտ, այսինքն ո՞նց կազմակերպվի, որ բոլոր առողջապահական ուժը։ Բայց չգիտեմ, այսինքն ծանոթ չեմ, հետը չեմ խոսել, չգիտեմ, ցանկացած մարդը իրավունք ունի ցանկանալու լինել իր քաղաքի քաղաքապետը, բայց Երևանցի է, հա, նա օկտեմբերյանից է։ Բանը դա կապ չունի, այդ Երևանցի, Երևանցին երևի ինձ համար դա կապ չունի, դա չի նշանակում Երևան, բայց ես ուրիշ բան եմ ուզում հարցս ասել, որ թույլ տաք չճեղվեմ։ Իսկ խիչ ես մտածում, օրինակի համար միավորվեն բոլոր այն առողջ այն ուժերը, ովքեր որ հանուն Հայաստանի, հանուն ապագայի, թե Սփյուռքում, թե ներսում, չէ՞ որ Հայաստանում էլ կան ուժեր, կան մարդիկ, որոնք որ գնում են դեռ այդ պայքարին, բոլորը միավորվեն իրար հետ միասին, խիմիաթա ձևի ցուցակ, հարթակ չկազմվի, ու այդ տարաձայնությունները դրվեն, ես նախագահ, դու նախագահ, ով կլինի նախագահ, դա կարևոր չի, կարևորը կոնցեպցիան, կարևորը միտքը իրականանա։ Դա ասեցի, եթե հիշում ես, բայց էլի չդարձնենք զրույց, էլի պայմանավորվել էինք հարց պատասխան բանի, բայց հա, ես հենց այդ ասեցի։ Շնորհակալություն, պարոն Եփրեմյան, պարոն Ավետիսյան, անցնենք մյուս հարցին, կներեք, Տիկին Անահիտ, ձեր միկրոֆոնը բաց է։ Տիկին Անահիտ, սեղմեք մեջ տեղը, որ ձեզ լսենք, այդ կնոպքի վրա սեղմեք։ Կներեք երևի Տիկին Անահիտի մոտ տեխնիկական խնդիր կա, ժողովուրդ ջան, մեկ վարքյան ներողություն։ Տիկին Անահիտ, լսում եք մեզ։ Լավ, անցնենք հաջորդ հարցին։ Խնդրեմ։ Հայկ ջան, եթե թույլ կտաք, ես Արփա Մեդիայի կողմից, քանի որ հարց չունենք այս պահին։ Լսեմ, խնդրեմ, ողջույն, խնդրեմ։ Բարի երեկո, պարոն Ավետիսյան, ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Լսում եք, պարոն Ավետիսյան։ Այո։ Պարոն Ավետիսյան, այստեղ ձեր խոսքում հնչեցրեցիք, որ Շվեդիայում բավականին այսպես քրեական հետապնդումներ, ընդդուք միջև ազատություն, այսինքն պարզեր, որ Եվրոպային էլ այսպես ձեռք էր տալիս Արցախյան պատերազմը, ինչ առումով, հետո մենք դա հասկացանք, երևի թե վերջին հայտարարությունները Շար Միշելի ցույց տվեցին, որ Եվրոպան, այո, փորձում է օգնել այդ հակամարտությունները լուծել, սակայն նա բաց է բաց հայտարարեց, որ մեզ նախկին հետսովետական կոնֆլիկտներ պետք չեն, այսինքն նա հստակորեն ասում է, դուք լուծեք ձեր կոնֆլիկտային հարցերը, այսինքն Ղարաբաղը, հա, այսպես ասած, ճանաչեք որպես Ադրբեջանի մաս, որպես դա հետ խորհրդային կոնֆլիկտ, որից հետո մենք փորձենք օգտակար լինել մնացած բոլոր հակամարտությունները այնտեղ արդեն սահմանազատման հարցերում։ Ինչ եք կարծում, որքանով է
իրատեսական որևիցե այլ օգնություն խնդրել արեմուտքից, երբ նա բացեբաց հայտարարեց, որ Արցախյան հարցը նա տեսնում է միայն հանգուցալուծումը, միայն այն բանից հետո, երբ հակամարտությունները կլուծվի, այսպես ասած, իրար մեջ, այս դեպքում ի օգուտ Ադրբեջանի։ Կցանկանե լսեի ձեր կարծիքը, և երկրորդ հարցս, կա մոտալուտ պատերազմի վտանգ, և Սյունիքի հարցով կցանկանենք լսել ձեր տարբերակը, որքանով է իրատեսական երրորդ, այսպես կամ չորրորդ հայ-ադրբեջանական պատերազմը։ Շնորհակալություն։ Ես չեմ տեսնում դեռ պատճառ բանի երրորդ ցիկլի պատերազմի, որովհետև ըստ ռուս-թուրքական պայմանագրերի բոլոր գծերը քաշվել են ճշգրիտ և երկրից արտաքսված է ամբողջ քաղաքական հոգևոր և այլ միտքը, այսինքն Ռուսաստանը բոլոր իր պայմանները կատարում է այդ պայմանագրի, չէր կատարում այս 30 տարին, Թուրքիան էլ այդքան ուժեղ չէր, հիմի ուժեղ է, պահանջեց, Ռուսաստանը կատարեց այդ պայմանները, հիմի ըտեղ, և դա արեց Ուկրաինայում պատերազմը սկսելուց առաջ, որպեսզի ըտեղ թիկունքը ապահովի։ Եթե ադրբեջանցիք ինքնուրույն քայլեր անող պետություն չեն, եթե այդտեղ հանկարծ ռուսների նեղող ինչ-որ բաներ կատարվեն, ռուսները ըստ այդմ ռեակցիա կտան ու տենց հնարավոր է, որ լինի նորից նոր ալիք, բայց քանի որ պայմանավորված են բոլոր ըստ Լենին Քեմալ պայմանագրերի բոլոր կետերն ապահոված են, հուսով եմ, որ պատերազմ չի սկսի, նոր ալիք չի սկսի, բայց ըստեղության հիմի մեր երկրի մի զգալի մասը գրաված է, ասենք եթե չեն կրակում այնքան ինչքան այն ժամանակ, հետո չի նշանակում, որ մենք հենց հիմա պատերազմի մեջ չենք։ Մեր պատերազմը ոչ դադարել, կրակել նա մի քիչ քչացել, բայց մենք դեռ պատերազմի մեջ ենք, ոչ էլ որևէ պայմանագիր ունենք, որևէ պատերազմը դադարեցնում, ընդամենը զինադադար ունենք։ Այսպես, իսկ Եվրոպայից սիրելներս, ասենք Հայաստանում մարդիկ Եվրոպայի վերաբերյալ պատրանքներ ունեն, բայց մեծ մասը այստեղ, ում հետ հիմա խոսում ենք, եվրոպացիներ եք, չէ, ինչի դուք չեք իմանում, ինչ ֆաշիստանոցներում եք ապրում, և այդ երբ գաղութարարությունը վերջացել, ասենք, կամ ստրկատիրությունը, ստրուկների անունները դրել են ոչ լեգալ իմիգրացիա կամ բրեյն դրեյնի միջոցով տարբեր երկրներից ուղեղները հավաքել են իրենց երկրներում, ասենք, հիշում եք Սիրիայից փախստականների ժամանակ ոնց էին որոշում են սկզբի ալիքը, ով բարձրագույն կրթություններով ին տանի, և այլն ինչ ընտրությամբ են տանում, այսինքն, հետո իրականում փախստական ընդունելու օգնություն չի իրականում, ես չգիտեմ, գուցե դուք տարբեր կարծիք ունեք, բայց քանի որ ես արդեն մի 30 տարվա Եվրոպայի քաղաքացի եմ, մի 3 անգամ խորհրդարանի տեկնածու քաղաքապետ, և այլն, ես շվեդական քաղաքականության մեջ չեմ եղել բավականին խորը, և այլն, և բաներ չունեմ, պատրանքներ չունեմ, և դրա համար է վազել Հայաստան, որ արագացրեք այս պրոցեսը, այսինքն իմ տեղեկատվությունը, որ հեսա պատերազմը սկսում, ա գալիս էր նաև եվրոպական շտեմարաններից տեղեկատվական, նաև ամերիկյան, ես ընդեղել եմ լինում, շատ հաճախ ունեմ շատ մեծ network, և անգամ երկար ժամանակներ ապրել եմ ինչ-որ ժամանակներում, այդպես է, չէ, մենք օգնություն ոչ մեկից չենք կարող, օգնության գալիս են հաղթողներին, այսինքն, օրինակ Ուկրաինայի օգնությունը սկսեցին ավելացրել, երբ որ տեսան, որ առաջի շաբաթվա մեջ չփլուզվեց, այսինքն դիմադրությունը ցույց տալիս, մտա, ա, կարող է, պատահի, այտենց, որպեսզի Հայաստանին օգնեն, թե Հայաստանը դառնա հաղթող կողմ, Եվրոպան հիմա, և այն ժամանակ էլ հլը, ոչ ոք չէր ուզում Ռուսաստանից էներգակիրներ ներկրել, դա բոլորը գիտեն ինչ կախվածություն է Ռուսաստանից գազ ու նավթ կրել, ասենք Ադրբեջանը գազ ու նավթ արտահանող երկիր է, ինչ եք կարծում, այդ կոնֆլիկտում Հայաստան, Ադրբեջան, եվրոպացիները կլինեն որևէ կերպ հայերի կողմը, երբ ակնկալիք ունեն մի տեղից նավթ ու գազ գտնելու, իհարկե նրանք շահագրգռված են պինդ Ադրբեջանի գոյության
մեջ, British Petroleum-ն է վերջապես Ադրբեջանում։ Մի բան էլ ասեմ, նկատեք, մենք որպես եվրոպացիներ պիտի ամաչենք, որ քաղաքական որևէ դրսևորում չունեցանք, երբ British Petroleum-ը հայտարարեց, որ պաշտպանում է Ադրբեջանին այդ կոնֆլիկտում։ Ասենք, երբ որ տարբեր պետություններ, Պակիստանը, մյուսը, դրանք պետություններ են, քաղաքական հայտարարություններ անող։ Դրանք պաշտպանում էին Ադրբեջանին, լավ հասկանալի է, պետություններ են, բայց այստեղ կորպորացիան էր պաշտպանում պետությանը, եւ որևէ պետություն, անգամ Բրիտանիան չսաստեց British Petroleum-ին, բայց ի ամոթ հայերիս, անգամ հայերի միջից դրա դեմ կազմակերպված բողոք չգնաց բան Բրիտանիա, ոչ էլ Բրիտանիայում ապրող հայերից, ցավոք։ Թեմայից չշեղվելով հարցը շարունակեմ, էլի, եթե էլ հարց տվող չկա։ Վահե ջան, բայց Լենին Քեմալ պայմանագրի մի կետը մնացել է, դեռ հիմա հենց այդ կետը, որ չի լուծվում, դա Սյունիքի հարցն է, որը որ 1920 թվականին չհաջողվեց այդ Լենին Քեմալ պայմանագիրը ամբողջացնել, հիմա Լենին Քեմալի այդ մի կետը դու ո՞նց ես տենում, բայց լուծված չի եղել։ Այդ կետը հանվեց, հաջորդ պայմանագրով։ Լենին Քեմալը չի այսօր գործում, Լենին Քեմալը ըստ էության սկզբունքներն են, դրանից հետո ես չասեմ որտեղ, կոնկրետ հանկարծ թես չտամ, որտեղ հիմա հերթականություն, որտեղ երեք տեղ տարբեր այդ պայմանագիրը զարգացվեց, ավելացվեց, վերջնական բան տվեց, եթե չեմ սխալվում, գուցե դուք հուշեք, Ալեքսանդրապոլ, թե Մոսկվա, չէ, կարող ասխալվեմ, չասեմ, բայց դա վերջնական տեքստը այդ, դրա համար ասացի պայմանավորվածությունների, պայմանագրերի, ոչ թե պայմանագրի, այլ ասացի ռուս-թուրքական փաստաթղթերի, որտեղ այնտեղ երեք տարբեր փաստաթուղթ կա, որտեղ հետո բան են արել, խմբագրել են։ Ես միատ նորից կստուգեմ, շնորհակալություն հիշեցման համար։ Ես էլի որ այդպես գիտեմ, այնտեղ երեք պայմանագիր կա, Ալեքսանդրապոլնա, մյուս, բայց հիմա կոնկրետ մեր Սյունիքի միջանցքը, դա այդ ռուսին էլ է պետք, ասենք այդ դե Թուրքիա-Ռուսաստան նույն տանդեմնա, այսինքն իրանք պետք է այդ գիծը ապահովեն, հիմա չգիտեմ որ կետով է, բայց այդ կոնկրետ Սյունիքի միջանցքը, որով որ պետք է Թուրքիան կպներ Ադրբեջանին, դրա համար Ադրբեջանը 18 թվին ստեղծեցին, իմ իմանալով, իմ հասկացածով, ինչքան կարդացե հասկացել եմ, որ ասենք էտի պետի ճեղքեին, կպնեին, ասենք նժդեհը, քանի որ կար էտի չեղավ, հիմա այդ հարցը մնացել է օդի մեջ, հիմա սաղես ինչ խոսակցություն կա, էտի Սյունիքի միջանցքի հետ է կապված ամենագլխավորը, այդ էտի այդ բացը, այսինքն դեի ցավը տանեմ, այնտեղ որակներ կան, որ սրբության ազգի համար սրբության հասնող են, բայց դա միայն նժդեհի արժանիքը չի, չնայած իհարկե պետք է լիներ անպայման նժդեհ, որպեսզի այդ իրականանար, բայց այդտեղ կար նաև աշխարհակաղակական շահը Իրանի եւ Ռուսաստանի, Ռուսաստանը երբեք, ոչ թե Ռուսաստանը, ռուսական կայսրությունը, եթե Ռուսաստանը սանձվի դառնա Ուկրաինայի, Լեհաստանի նման պետություն, հա, այդ դեպքում ամբիցիաները կմանրանան, բայց քանի կա կայսրությունը, ճանապարհ դեպի Հնդկական օվկիանոս երբեք չի զիջի կայսրությունը թուրքերին, երբեք, եւ Սյունիքը ոչ թե հայերի արժանիքով, այլ այդ աշխարհակաղակական ռուս-պարսկական ու ռուսական հավերժ ձգտումը դեպի Հնդկական օվկիանոս բոլոր դարերում Ռուսաստանի բանն է, վեկտորներից մեկն է, ես չեմ կարծում, որ այդ վտանգ կա, որ կզիջվի դա։ Շնորհակալություն, շնորհակալություն Ամլետ ջան, Ժողովուրդ ջան, հարցեր, խնդրեմ, եթե մի փոքր այստեղ պարոն Ավետարյան, եթե մի փոքր կարելի արձագանքել, այստեղ խոսքը բոլորին վերջերս Իրանի դեսպանի հայտարարությունն էր Սյունիքի մարզի հետ կապված, այսինքն նա ուղիղ տեքստով հայտարարեց, որ Սյունիքում որևէ այլ սահմանային փոփոխություններ, դա իր համար կարմիր գծեր են,
եւ կարծում եմ այդ գործոններ շատ մեծ կարևոր դեր է ունենալու, բայց մյուս կողմից այստեղ փորձենք հասկանալ, որ Ռուսաստանը ամեն ձեւ արգելելու է իրանական գազի փոսքը դեպի Եվրոպա։ Կցանկանայինք լսել նաեւ ձեր կարծիքը։ Իրանական գազն էլ նախնել էլ տարբեր բաներով, ռուսական մուխլյոժներով գալիս են Եվրոպա իրականում, որտեղ այնտեղ հետ առաջ են անում Ադրբեջան, Թուրքմենիա, չգիտեմ ոնց կապ կպում են, վերջը էլի այդ ռուսական բաներով իրանական գազը օգնում են Իրանին, միշտ օգնել են։ Դուք հիշում եք Հայաստանում չէր կանգնում բաների բեռնատարների, նավթ տեղափոխող բեռնատարները չէին կանգնում, մենք մեր այդ բանի, մեղրի բանում անգամ համարներն էին արդեն պատրաստ, որովհետեղ պարսկական համարները հանում, ինչ-որ համարներ էին դնում կամ ռուսական, կամ չգիտեմ ինչ, ու Հայաստանի միջոցով քշում էին Ռուսաստան, Ռուսաստանը նավթը արտահանում էր Եվրոպա, հետո ենթադրում եմ, որ Թուրքմենիայի միջոցով ադրեն, այսինքն իրականում այնտեղ եղել է շատ մեծ սև առևտուր նավթի ու գազի, ու Ռուսաստանը հա չի թողի, որ պարսիկները ինքնուրույն բանանեն, բայց ռուս-պարսկական կոնսորցիում կստեղծեն պարսիկներին թուրքերի դեմ որպես գործոն, ռուսները եթե ողջ մնան, կպահպանեն պարսիկներին որպես բալանսի գործոն։ Շնորհակալություն, պարոն Ավետյան, եւս մեկ փոքր հարց, տեսեք խոսքը այստեղ նորից գնաց Սյունիքում ողջ օգտակար հանրացում։ Հազար ներողություն, տոնս կարողա վստահ հնչի, բայց ամեն դեպքում բոլորս նախորդ պայմանավորվենք, որ սրանք հիպոթեզներ են, որտեղ հիմա վերլուծություն ենք անում ապագայի մասին, այսինքն երբեք չկարծեք, խնդրում եմ, որ ես ասածս համարում եմ բացարձակ կամ որևէ ճշմարտություն, կարծիք։ Այո, շնորհակալություն, պարոն Ավետյան, միջև հաջորդ հարցիս անցնելը կարող ենք իմանալ, որքան ժամանակ ունեք մեզ տրամադրելու, որպեսզի ձեր ժամանակից եւ անձնական կյանքից ավել ժամեր չխլենք, որքան կարող եք մեզ դեր տրամադրել։ Եթե կան մարդիկ հարցեր տվող, խնդրում եմ, տվեք հարցերը, պատասխանեմ, կտրամադրեմ։ Շնորհակալություն։ Ջան, եթե հարցեր չունեն, մենք կրկին Արպամեդիայի կողմից եւս մի քանի հարց կարող ենք ուղղել։ Խնդրեմ, Պողոս ջան։ Պարոն Ավետյան, եւս մեկ հարց կապված Սյունիքի հետ, բոլորս գիտենք, որ Սյունիքը իր օգտակար հանածոներով բավականին մեծ ներուժ ունի, եւ խոսքը երկաթուղու կառուցման մասին է։ Հենց պատերազմի սկզբից էլ պարզ դարձա, որ Սյունիքի ընդերքը ամեն կերպով Ռուսաստանը փորձելու է տեղափոխել դեպի Ռուսաստան, եւ միակ ճանապարհը դա երկաթուղին էր, միակ Էժան եւ Էս ճանապարհը։ Եթե նորից անցնենք այն թեզին, որ վերակառուցվի, կվերահաստատվի նորից համամիութենական պետությունը, այդ դեպքում եվս Հայաստանը կդառնա նախկին, չգիտեմ, դա կլինի 14, 13 կամ 12 հանրապետություններ, ինչպես նաև Ուկրաինայի մի մասը, կամ չգիտեմ, ինչքանով եւ ոնց կավարտի պատերազմ Ուկրաինայում, միգուցե, չգիտեմ, Կևից այս կողմ դա կլինի ռուսական ինչ-որ կրկին կայսրություն, Կևից այն կողմ, չգիտեմ, կմիանա Լեհաստանին եւ այլն։ Կցանկանայինք լսել ձեր տեսակետը այս հարցի շուրջ կապված, որքանով իրատեսական կլինի պահպանել ընդերքը եւ օգտվել մեր Հայաստանի շահերից, ինչպես գիտենք, նաեւ մնացած մեր մյուս հանքերը պատկանում են Ռուսաստանին կամ որոշ չափով պատկանում են, կամ չգիտեմ, այնտեղ տոկոսային հարաբերությամբ, այսինքն եթե սկսվի նորից Ամուսար եւ այլ մյուս հանքերը, ինչ տնտեսական կրկին վնասներ կլինեն, այնտեղ կրկին էկոլոգիական խնդիրների հարցն է, կլսենք, ցանկանենք լսել ձեր կարծիքը, շնորհակալություն։ Եթե այն կետերիցս մեկը ինչի՞ չխոսեցի հանքերին վերաբերում, որտեղ
ասում եմ, եթե դառնալու եք Միութենական պետություն անիմաստախոսելու, որտեղ Մոսկվան ոնց որոշի տենց կանի, մենք խոսանք ինչ, մեկը մեզ ոչ լսելու են, ոչ կարող ենք ազդել դրա վրա։ Ազդել կարող ենք, եթե իրական անկախ պետություն լինենք, ու եթե լինենք իրական անկախ պետություն, ես կարծում եմ, որ մեր պոլիսին պիտի լինի հրճակել, որ մենք փոքր երկիր ենք, անգամ մեծ հայքն է փոքր, որպեսզի լինենք հանգ արդյունաբերական երկիր, և մենք արգելում ենք օրենքով հանգ արդյունահանել Հայաստանից ու քանդել հանքերը։ Հայաստանի հանքերը կարող են մշակել հայկական, միայն հայկական ընկերությունները, պետությունը, և միայն այն դեպքում, եթե հանած հանքից վերջնական պրոդուկտ են արտադրելու, անգամ, այսինքն, եթե հանքի պրոդուկտը պիտի արտահանվի, պիտի արտահանվի որպես վերջնական պրոդուկտ, և դա պիտի անի Հայաստանի պետությանը պատկանող ձեռնարկությունը երբեք ոչ մի օտարական, իսկ հումքի հանքի արտահանում Հայաստանը պիտի արգելի օրենքով ըստիս։ Ինձ հազար անգամ կներեք, բայց մեր ընկերոջ այս հարցին ես էլ իմ ձևով պատասխանեմ, քանի որ Վահեն լավ ասեց, եթե Միութենական պետությունը լինի, ուրեմն էլ ամեն ինչ անիմաստ է, ուրեմն ես մեր հարցակի, ես ոնց հասկանում եմ, ու ես մեր քննակումների, մտքերի փոխանակման, կարծիքների արտահայտումը, ու հենց հիմա, որ մենք մեր բանուգործը թողել ենք, սկս բաներով ենք զբաղվում, հարգելիներս, իմ կարծիքն է, ու ես պնդում եմ այդ կարծիքի վրա, որ դուք էլ մնաք ու անկոտրում լնեք, ուրեմն Հայաստանը կյանքում Միութենական պետություն չի լինելու, Հայաստանը գնալու է դեպի տոտալ անկախացման, ոնց որ Վահեն է սիրում թվարկել այդ անունները, ԿԳԲ, ԳՌԲՌ, չգիտեմ, ՀՌԲՌ, դրանք սաղ պիտի վերանան ու էդի կախված է մեր ամեն մեկիցս։ Նույն ձևի, ոնց որ մենք պիտի հրճակենք մաքսիմում, որ գոնե ստանանք մեր ուզածը մինիմում ձևի, նույն ձևի մեր ուղեղից դուրս գա, որ Միութենական, չգիտեմ ինչական, մի խոսքով այդ իմ խնդրանքնա, կոչնա, հորդորնա, որ բոլոր քննարկումներում բացառենք դա։ Շնորհակալություն, կներեք ամել մեջ ընկնելու համար։ Որպես անկախության բանակի զինվորական 90 թվականից։ Պարոն Ավետյան, չենք լսում ձեզ։ Ասում եմ, դա իմ երթումն է որպես անկախության բանակի զինվորական 90 թվականի պատերազմի առաջի օրից։ Շնորհակալություն, երթումը հավատարի մնալու համար, մենք էլ 90 թվին փոքր ենք եղել, այդ երթումը մի քիչ ուշ ենք հասկացել, տվե, բայց ամենայն դեպս մնում ենք այդ երթմանը հավատարիմ, այդ մեր ազգային ազատագրական նվիրյալ տղեկի, ինչի համար որ զոհվել են մինչև այս վերջի պատերազմը, մինչև երեք չառաջորդվա զոհը, նպատակը էտա ու դրան պետք է հասնենք, ինչ էլ մեզանից որ ըլնի, պահանջվի։ Շնորհակալություն Ամլե ջան, շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, եթե մի բան եմ ասում ձեզ, սիրելիներս, մեր զոհված տղեկի հիշատակը հավերժ իրենց բոլոր սիրելիների մեծարում, բայց մի բան խնդրում եմ, միշտ հիշեք, պատերազմը հաղթել են ողջ զինվորները։ Պարոն Ավետյան, շատ վատ ենք։ Ասում եմ, մեր զոհված զինվորների հիշատակը վառ պահենք, հարկ իրենց, բայց պատերազմը հաղթել են ողջ զինվորականները, չմոռանաք ողջ զինվորականներին։ Շնորհակալություն, շնորհակալություն ժողովուրդ ջան, եթե հարցեր չկան էլ, ինձ թվում է արդեն ժամն է հանգիստ թողնենք բոլորիս, վերջի հարցերը։ Վերջնական, պարոն Ավետյան, մենք հաղորդման սկզբում կարծիք հնչեց, հոգևոր աշնորհի մասին էր խոսքը, հա, եթե հնարավոր է կապ հաստատենք, շատ հետաքրքիր թեմա է կարծում եմ,
այնտեղ խոսքը գնաց հրեա սիոնիստական, եթե չեմ սխալում, մի փոքր ուշացումով միացա, լավ չէի պատկերացնում կամ լավ չլսեցի ինչի մասին է խոսքը, եթե հնարավոր է մեր հաջորդ ֆորմատում հրավիրենք, եթե հնարավոր է կապ հաստատենք Հայկի հետ, եւ եթե հնարավոր է մեր հյուրին հրավիրենք մոտ ապագայում, եթե դեռ չեք ծանոթացնեմ Արմեն Մելիքյանին, կծանոթացնեմ Հայկի հետ, վստահ չեմ, որ Արմենը կգնա կոնտակտի, բավականին ինքնամփոփ հոգևոր կյանքով ապրող է, հոգևոր առաջնորդ է, նրան պետք է վերաբերվել այդպես հետը խոսելուց ու հրավիրելուց, չէ, բայց անպայման կծանոթացնեմ, թող Հայկը դիմի, ես էլ կհորդորեմ, որ մասնակցի ու խոսի, բայց չգիտեմ կլինի թե չէ, բոլորիցդ ներողություն եմ խնդրում բարկանալու ու բարձր խոսելու համար, երևի հասկանում եք, չէ, ես երեք տարբեր մայրցամաքներում բանտերում եմ ուղղել ու անդադար 30 տարվա քաղաքական հետապնդման, կարող եմ դյուրագրգիր լինել, բայց ամեն դեպքում ներողություն եմ խնդրում հայրենիքի համար ու դյուրագրգռության համար։ Ես ընձել կներեք, չէի ուզում այս թեմային անդրադառնալ, բայց քանի որ էլի Վահեն ասեց, ուրեմն Վահեն ջան, ազնվությամբ ես ասենք որպես կողքից լսող մարդ այդ հարց էր բարձացնում, չգիտեմ ոնց եղավ, որը տենց ստացավ, համենայն դեպս շնորհակալություն, որ վերջին անգամ էլ կրկին անգամ նորից բոլորից ներողություն խնդրեցիր, այդ քո մեծությունն է ցույց տալի, ինձ որ հույսով եմ մեր մյուս Վահեն էլ հասկացավ այդ ամեն ինչը, ինձ որ բոլորիդ շատ հարգում, սիրում ենք, գրկում եմ, ինչ ասեմ, լավ մնացեք ժողովուրդ ջան, շատ շնորհակալություն ես ամեն ինչը կազմակերպելու համար։ Միացնում եմ, խնդիր չկա, ուզում եի այդ ասի, եթե հնարավոր առանձին խոսանք, որտեղ չուզեցին եթերը բան անեմ դրա համար։ Շնորհակալություն ձեզ բոլորին, պարոն Աբաճյան, շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ, լավ եք։